Ժողովուրդ այստեղ նստելու տեղեր կազմակերպի դեմը չփակենք, որ համին խաղալ ու կարողանանք մաքրել։ Everyone is ready. So, Madam Ambassador, Councillor Carter, Secretary General, dear colleagues, partner, distinguished guests. Before starting the conference, I would like to do a very short announcement. And you know that we are living in the COVID time, pandemic time, and of course it's already 1 year past, but it doesn't mean that COVID over. So I'm really strict with this COVID measure. If I will notice someone or my colleagues, volunteers from Red Cross will notice someone without a mask, please don't be offended, but I will really kindly invite you to leave the meeting hall. So please strictly keep these COVID measures. And also I know that there are several persons, very few, who approached me and they have some problems, and it's fine not to take a mask, but they are very few, 2 to 3. I will notice all of them. So now to the conference. So first of all, welcome to the IRIS final conference. I'm really happy to work with you, with all of you, and also to see you in this hall and to welcome you to this meeting. As you know, IRIS program, Increased Resilience of Syrian Armenian Host Population, as we shortly call it, IRIS program is funded by the European Union through the EU Regional Trust Fund in response to the Syrian crisis, Austrian Development Cooperation and Austrian Red Cross, and is implemented by the big consortium consisting of Armenian Red Cross Society, Armenian Caritas, SME Cooperation Association, and of course Center for Coordination of Syrian Armenian Issues. So I'm happy that for this event, 2 biggest humanitarian organizations in Armenia, Red Cross, Armenian Caritas, they came together for the implementation of this holistic program, which has a complex approach towards the integration of Syrian Armenians and other people in refugee-like situation in Armenia. And also it boosts the economy and economic development of Armenia through the IRIS Business Incubator, which was funded by within the project by Armenian Caritas and SME Cooperation Association. So I would like to invite your attention to the TVs screens where we will watch a short IRIS program movie, which will tell you more in detail what we did during this 3-year period. And it is interesting that IRIS program started in June 2018, and we were aimed to have the final conference on June 13th of June 2021 and devoted to the International Refugee Day. But due to some issues happened in Armenia, we were not able to organize it. So now, with your support and with your presence, we are here. We are on the end of the program, and I would like to move your attention to the screens. So please have a look. With the financial support of the European Union, the Austrian Development Cooperation and the Austrian Red Cross, the biggest relief organizations, the Armenian Caritas, the Armenian Red Cross, joined their efforts together with the Center for Coordination of Syrian Armenian Issues and the SME Cooperation Association under the lead of Austrian Red Cross in order to support the social and economic integration of Syrian Armenians
within the increased resilience of Syrian Armenians and host population program, short IRIS program. The EU IRIS program has a multi-angle integration approach targeting economic integration, housing, social inclusion, and the creation of a unique info hub for Syrian Armenians and organizations working for Syrian Armenians. Հայկական կարիտասը համագործակցության ասոցիացիան քար դիտակցում են եկամտաբերության խթանման կարևորությունը որպես ազգի աշխատանքի գարան ինտեգրման գրավական։ Չնայած ծրագրի հիմնական թիրախը սիրիահայերն են, այդուհանդերձ մենք ընդգրկեցինք նաև տեղանված այլ անձանց հայրենադարձներին, ինչպես նաև տեղացիներին ապահովելու համար երկկողմանի ինտեգրում։ Այդ նպատակով է ծրագրի տնտեսական ինտեգրման բաղադրիչի շրջանակներում 2019 թվականին հիմնադրեցինք ԵՄ IRIS բիզնես ինկուբատորը։ Մեր նպատակը երկկողմանի է, մի կողմից աջակցել ինկուբատորի մասնակիցների բիզնեսների կայուն զարգացմանը, մյուս կողմից նպաստել Հայաստանում գործարար նոր միջավայրի ձևավորմանը։ Իրականացրել են դիմումների ընդունման արդեն 2 փուլ, որոնց արդյունքում 1000-ից ավելի դիմումներ, 330 մասնակից անցել են տարբեր դասընթացներ տարբեր փուլերով, 44 արդեն ֆինանսավորվել են, իսկ 45-ը երկրորդ փուլով պետք է ֆինանսավորվեն։ Չնայած վերջին 5 տարվա դժվարություններին ԵՄ IRIS բիզնես ինկուբատորը դրել մեծ հաջողություններ։ Դիմեցի IRIS-ին, անցա բոլոր փուլերը, հաղթեցի, արդեն այն ինչը որ պլաններ էին, կարողացի իրականացնել։ Շատ մեծ գումար ինտերնետ։ Բայց ավելի մեծ բան տվեց IRIS-ը, որը ես չէի ակնկալում, այդ սպասելիքը իրականում չունեի ես, բիզնես ստեղծելու համար ընդհանրապես դու պետք է մի քիչ իրավաբան լինես, մի քիչ մարկետոլոգ լինես, մի քիչ հաշվապահ լինես, մասնակից գաղափար լինես այդ ամեն ինչից։ IRIS-ը տվեց այդ ամեն ինչը իրականում, այդ մեկ տարվա ընթացքում մեր բոլոր դասընթացները, որ մենք անցանք, տվեց այն բազան, որը որ հնարավոր տվեց ավելի այդպես ոտքերդ ամոթ պետք է մեր ծառայությունները կամաց-կամաց կտանեցինք, այս պահին ունենք ֆոտո ծառայություն, վիդեո ծառայությունը դե կա արդեն, ունենք նաև գրաֆիկ դիզայն, 2D անիմացիա ունենք և վեբ դիզայն ունենք։ Հայաստան կարմիր խաչի ընկերությունը այս ծրագրի շրջանակներում Սիրիահայերի տեղացիների համար ստեղծել էր հնարավորություն անցնելու վճարովի գործնական պրակտիկա, այն մարդիկ, որոնք գործ էին փնտրում, կարող էին պրակտիկա անցնել մի կազմակերպությունում, որի համար վճարում է հայկական կարմիր խաչի ընկերությունը, և հաջողության դեպքում նրանց հետ կապվում էր աշխատանքի պայմաններում։ Մեզ դիմել էին 581 մարդ, որի արդյունքում մենք 100 մարդու տեղավորել ենք գործնական պրակտիկայի, դրա արդյունքում 73 մարդու հետ կնքվել է աշխատանքային պայմանագիր, որոնք արդեն կարող են շարունակել իրենց գործունեությունը տվյալ կազմակերպությունում։ Հայաստանի ամբողջելուց հետո, որ աշխատանք գտնելու դժվարություն ունեցա, կարմիր խաչի օֆերն ստացա, որ այստեղ աշխատեմ 3 ամսով պրակտիկա անեմ, թիմում ապրելով Եվրամիության IRIS ծրագրին։ Ես որոշել էի իրականությունը, որոշել էի ենթանամ դիտմանը, բայց քանի որ այս ծրությունը կար, դրա համար տիկետներ դեպեցի և մնացի այստեղ։ Շատ ուրախ էի, շատ գոհ էի այստեղ եմ, գոհ լալուս, հանգիստ լալուս պատճառով արդեն որոշել եմ մնալ Հայաստան և շարունակել իմ գործս իբր դաստիարակ։ Ծրագրի շրջանակներում կարողացել ենք անդրադառնալ մի այնպիսի կարևորագույն խնդրի, ինչպիսին է բնակարանային հարցը, որը խնդիր է նույնիսկ տեղացիների համար։ Այս ծրագրի շրջանակներում կարողացել ենք վճարել Սիրիահայերի բնակարանային վարձը ամեն ամիս 100 հոգու համար 100 եվրոյին համարժեք դրամ։ Ամեն երեսյակը մեկ հատուկ հանձնաժողովը իրականացրել է գնահատում ընտրելով ամենախոցելիներին։ Վարձով ենք ապրում, 90,000 վճարենք, գոմունան արձարին դասարտար։ Իմ աղջիկս 75,000 որքանցուն է, 25 արդեն 100,000 դարիս ենք գոմունալ և դանգված։ Գարմիր խաչի փոխանցումը գոտնե այսինքն, որ անի չի լինել բիդի մորայի։ Ես մահի ազատեցա, թե որայի կխրեշին, ասի մինչև այնանեն որալում ես, բիդի արնես։ Միջին հաշով 16-17,000
օգտագործում։ Այս զբաղադրիչի շրջանակներում իրականացվել է նաև հատուկ հայեցակարգի մշակում, որի հիմքում մտած այն գաղափարը, որպեսզի մշակվեն ֆինանսական մոդելներ, հնարավորություն տալով միջին և ցածր եկամուտ ունեցող սիրիահայերին և տեղացիներին ձեռք բերելու բնակարաններ։ Սոցիալական բաղադրիչը իրականացվել է երկու ուղղություններով, որոնցից մեկը սոցիալ-հոգեբանական է, մյուսը կրթական է։ Սոցիալ-հոգեբանական բաղադրիչի շրջաններում ստեղծվել է սոցիալ-հոգեբանական աջակցության կենտրոն, որտեղ հոգեբանները տարբեր տարիքային խմբերի հետ իրականացրել են անհատական և խմբային աշխատանքներ, միջոցառումներ նրանց հոգեբանական վիճակի բարելավման համար, ունեցել են նաև այցելու ծրագիրը կամավորների միջոցով հանրակացարանաբնակ, միայնակ տարածքների և սիրիահայերի։ Կամավորները ոչ միայն նրանց սնունդը տրամադրում, այլև աջակցում էին հոգեբանորեն, աջակցելով նրան կենցաղային հարցերով։ Կրթական բաղադրիչը բացվել 4 ծրագրերից՝ երեխաների կանոն զարգացում, երիտասարդական զարգացում, հանդուրժողականության ուսուցում և հոգեբանական առաջին օգնություն։ Նոր որ եկան մենք արդեն շատ ընջված վիճակներ վիճակով գիտեք Սիրիայից ենք եկել։ Ուրեմն վերջը մենք այդ անհատական հանդիպումներից հետո եղավ խմբային հանդիպումներ, մի քանի անգամ հոգեբանական բերքեր արտադրեցին անձնական իրաց խոսեցին, ու այդպես ինձ քաչա վերածել եւ աշխատանքը սկսեցի ավելի այսպես թափով աշխատել, այդպես ավելի եղավ մեր հարաբերությունը, շնորհակալ եմ։ Փոքր ուրախություն դնի իմ համար, իմ հարազատ նման, ես նրանց չեմ ճոգում։ Եվ պապակասել եք, ոնց որ տունը ինձ միտում ենք, խոսում ենք, հասնում ենք, որ բիսությունը ոնց է, ոչ չեն, ճիշտ ասած անեկդոտներ ենք պատմում, հիշում ենք մեր անտիկապի շատ անցյալից, որը անցնում է շատ աջելի, ծառայում են հիմա, սպասում են, տեսնեմ երբ պատիկան, զանգում հասնում են ոնց է տպրիքտոսիրանց, օրինակ գնալուց և ինձ հրաշեշտում են, որ գնացել են երեխեքը, ետքանք կապված ենք, մենք երեխեքի հետ։ Մենք դիմել են Եվրամիության իր ծրագրին, որպեսզի Հայաստանում իրազեկեն երիտասարդներին օգտագործել հեծանիվներ օդի ախտորվածությունը նվազեցնելու համար և կկազմակերպենք դասընթացներ ճանապարհային արտադրության կանոնների վերաբերյալ։ Ծրագրի շնորհիվ մենք բարելավենք լրում ախտորվածությունը ավելի քիչ կլինի, բնության շատ վնաս չենք տա։ Սոցիալական բաղադրիչի նպատակն էր նպաստել մեր շահառուների հոգեբանական խնդիրների լուծմանը, այլ կերպ նպաստելով նրանց ինտեգրմանը իրենց համայնքային կյանքում։ Միայն այս բաղադրիչի շրջանակներում մեր շահառուների թիվը անցել է 10,000-ից։ Հոգեբանական կենտրոնի մասնագետները խորհրդատվություն են տրամադրել տարբեր տարիքային խմբերի և խմբային և անհատական խորհրդատվությունների, տեսքով կազմակերպել նրանց համար միջոցառումներ, իսկ կրթական ծրագրի բաղադրիչների մատուցել են երեխաներ և երիտասարդներ տարբեր դպրոցներում, ինչպես նաև նրանց ուսուցիչները անցնելով հատուկ մոդելներով հոգեբանական ինտեգրման դասընթացներ։ Ծրագրի շրջանակներում մենք իրականացնում ենք երկու գործառույթ, մասնավորապես հավաքագրում ենք սիրիահայերին օժանդակություն տրամադրող բոլոր կազմակերպությունների մասին ինֆորմացիան, որը տպագրում ենք բրոշուրների մեջ, ինֆորմացիան հասանելի է նաև այցելելով մեր գրասենյակ, զանգահարելով մեր գրասենյակ, կազմակերպել ենք հանդիպումներ այդ կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, աջակցության ընդհանուր շրջանակը ներկայացնելու համար։ Մենք Սիրիահայերի կենտրոնից ստանում ենք դժվարան օգնությունը, դրա կողքին ստանում ենք ուտեստները, հապերիկ ամեն ինչ, եւ նրա կողքին ծանոթանում ենք ընդհանուր, ասենք, օգնությունների անուն, որոնք մեզ օգնում են Սիրիահայերին, եւ մենք շատ գոհ ենք, որ մեկ տեղից ենք առնում այդ բրոշուրները, ծանոթանում ենք բոլոր այդ կենտրոններին եւ մենք ավելի հանգիստ ենք զգում։ The EU ERIS program has successfully worked in two directions. First, by responding to urgent humanitarian needs, such as social support to people living in dormitories, rental subsidies to most vulnerable families, and social support through the Armenian Red Cross PSS Center. This support became even more urgent during the COVID-19 pandemic and the escalation of the conflict over Nagorno-Karabakh. Second, the EU ERIS program aimed at sustainability and long-term impact by developing a strategy on sustainable housing solutions, holding tolerance education,
classes for pupils in elementary schools, securing permanent employment through traineeships, and last but not least, by providing a full cycle of business development support through the newly established EU IRIS Business Incubator, which will continue its activities even beyond the program. Thanks for your attention to the movie. I hope you movie gave some information what we were doing during these 3 years with our partners. And now for the welcoming words, I would like to invite head of the European Union delegation to Armenia, Ambassador Extraordinary and Plenipotentiary, Madame Andrea Victory. Thank you so much. I'm really happy to be here today, and I must say I'm really still so much impressed by this program. It stands for our common values, together UN and EU, leave nobody behind, help people who are in need, and especially refugees are in a very difficult situation. So this unique approach of integration is based both in the social and the economic integration model. And first of all, I want to thank everybody who was participating, the Austrian Red Cross, naturally the Austrian Development Agency, because we financed it together, but the Armenian Red Cross, the Armenian Caritas, and everybody who was participating. And this, I still remember when we had the opening of the business incubator in the better times. We were celebrating in a hotel without any mask and were relaxed. And there was so much hope in the room that this is a model that helps people to really develop their own lives, to find a new home, and to get really integrated. And I think this idea we had in 2019, when we were together, this really became reality. And I saw some of the products. I'm very much impressed and like them. So, as I said, one of the most important things is the IRIS Business Incubator. And in spite of the pandemic and in spite of the, let's say, difficulties we faced here in Armenia during the war period and after the war period, continued to provide services to local business people. And after the completion of the last call, the number of beneficiaries should reach around 140, which includes grants and cheap loans in order to start a business. And I expect that this business incubator is a wonderful model and should be repeated, because I think it is the best way. There is this old saying, if somebody is hungry, give him a fish. If you give him the education to fish, he will be independent. And I think this is behind this idea. So I'm very happy that it continues. I'm sure that we will have sustainability and continuity of these services. And this program also addressed those who are looking for a job, who are not becoming entrepreneurs, and there were traineeships organized based on the qualifications, the wishes, and the skills. And I think we are really proud together that we could bring people in jobs
So this is another very important element. The second pillar, the social integration, is as important as the economic one. And the Psychosocial Support Center of Armenia, the Red Cross Society, provided individual advice and support to 361 people, but also gave, let's say, group-based integration support to a lot of Syrian Armenians. And additionally, the center, during the COVID outbreak, which heavily affected us all, and the war over Nagorno-Karabakh, provided first aid services to those who were affected by the crisis. And you have seen there is a housing program. It is very important also that Syrian Armenian families were provided with case management and support to overcome the economic and social crisis, but also, I think, the deep shock you have in such a situation. So here is targeted social integration from the very young ages with its activities in school, tolerance, education classes, and child resilient classes. And I saw the young people downstairs, so 430 people were mobilized for the implementation of 40 seed grants to support their integration within the communities. And also the support to lonely people. I think this is something we all faced during COVID, to have support for those who are alone, for people with disabilities who lived in these dormitories. They received not only food and hygienic parcels, but they also got the support. And in a best sense, this is an idea of inclusion. Leave nobody behind. For me personally, this is a good example how we could go on. I hope that the people that were supported really can establish a free and safe life here in Armenia, and that you feel home here. I hope that we can really take this experience we made within this program for a replication with other groups, especially the large number of displaced persons after the Nagorno-Karabakh conflict, and to also give these people, and this is for me very important, the hope that they can find a new home, whether they want to decide to go back at a certain stage, but to see that they are now our partners and that we have to do something. Once again, it is one of my favorite projects, which I'm not allowed to say in other projects, but I thank everybody who was participating in this, and I would love to see also that the government takes up what was done by both the European Union, Austria, and the Armenian society, because may I underline that I have seen over the 2 years I'm here now, that there is so much initiative coming out of the society via humanitarian organizations, and let me tell you, sometimes they are more flexible and more creative than only in state-owned institutions. So my great thanks to you. I will follow up. I have another 2 years here, and we will see together the results. Thank you so much. Thank you, Madam Ambassador, for these nice words and appreciation of work which we were doing during all these years. And for another welcoming words, I would like to invite Head of Austrian Development Agency in Armenia, newly appointed Councillor Klaus Kappel. Thank you.
First of all, thank you very much. I'm very honored to be here. It is a very, very special moment. Thank you also. I was very impressed by the words of EU ambassador, and I've just arrived to Armenia recently, and it is such a pleasant event to have such a project at the very beginning also of my responsibility here for the Austrian Development Corporation. The Austrian Development Corporation, Austrian Development Agency, is of course, as was mentioned already, as a main goal to achieve not to leave anybody behind and to reduce poverty. And especially this program shows that we have together created a role model for this sort of situation and this sort of crisis. And I'm extremely honored and proud that the Austrian Development Corporation could participate, to a smaller extent, of course, in this project, and that we have such an enormous results to be presented. Only yesterday I heard that the mentioned business incubator has been assigned already by another international organization, and this shows the big success of this role model. And this is not something. This is something that in the Armenian context can be applied, but it can apply it everywhere, and that's why we are so proud to have integration of a weak part of the societies successfully implemented. Therefore, as the head of the Austrian Development Corporation, I would really like to thank all participants. First of all, of course, also I have to thank the Armenian government and the Armenian society to let integration happen. This is not something that comes automatically. And I would also like to thank very much the Armenian partners, like the Armenian Red Cross, the Armenian Caritas, and all involved institutions. This is also part of this role model that institutions cooperate together. And on the side of the donors, let me thank very much, of course, the European Union, the EU delegation, for the readiness to support such a urgent and mostly needed program at the very right moment. Because for donor institutions, sometimes, of course, difficult to react very fast. And I also would like to thank very much the Austrian Red Cross for its coordination efforts in these complex and difficult times and also context. I've talked about the big results, the impressive results, and especially when it comes to what we heard already about housing, social services, and business incubator. And this whole concept brought together makes just the success of this project. So at the end, I will keep it very short. Thank you very much. I'm honored to be here, and I'm very pleased to see the results of this impressive project. Thank you very much. Bye-bye. Thank you, Mr. Kappa, for these nice words. Before passing the floor to our next guest, I would like really to note that our donors, European Union, Austrian Development Corporation, was not only donor during these 3 years, but they were next to us. They were constantly supporting us with advices, with technical support. Whenever we have faced some difficulties, we were receiving proper support from both European Union, with Mr. Toshkov or David, and from Austrian Development Corporation, Austrian Development Agency, with Gerhard, now Mr. Kappa, and also, of course, Irene. So now I want to pass the floor to the representative of the government. Today in the morning I got to know that there were some force majeure situation in the government, and unfortunately the Deputy Minister of Territorial Administration and Infrastructure is not able to come. But luckily we have a Deputy Head of the Migration Services of Armenia, Ms. Irene Davchan, who I want to invite for the welcoming words.
Հարգելի տիկին դեսպան, հարգելի պարոն կապեր, հարգելի գործընկերներ, ուրախ է բոլորիդ ողջունելու Սիրիահայերի եւ տեղացիների դիմակայունության բարձրացման ուղղված կարևորագույն ծրագրերից մեկի իրիսի ավարտական հանդիպմանը։ Հայաստանի Հանրապետության առջև ծառացած ամենատարբեր ճգնաժամերի ընթացքում մենք մեծ աջակցություն ենք զգացել միջազգային կառույցների, միջազգային եւ տեղական հասարակական կազմակերպությունների կողմից։ Հայկական Կարմիր խաչի ընկերությունը, լինելով մարդասիրական արժեքների վրա հիմնված եւ կառավարությանն աջակցող կառույց, մշտապես եղել է մեր կողքին, ՀՀ-ում տեղահանված բնակչության կարիքների արձագանքման բոլոր անհրաժեշտ միջոցառումներում, սկսած սահմանակետերի մոնիթորինգից մինչև ընտանիքների լիարժեք ինտեգրումը։ Սիրիայի պատերազմը եւ դրան հաջորդած մեր հայրենակիցների տեղահանումը բացառություն չէր։ Սիրիահայերի մեծ ներհոսքի հումանիտար արձագանքն ու կառավարումը լավագույնս շարունակվեց իրիս ծրագրի համագործակից կառույցների իրականացրած մեծ աշխատանքի եւ համագործակցության արդյունավետ դաշտի ստեղծման միջոցով։ Ղեկավարվելով ավստրիական Կարմիր խաչի կողմից ծրագրի տարբեր բաղադրիչներ իրականացվեցին ՀՀ-ում Հայկական Կարմիր խաչի ընկերության, Հայկական Կարիտաս բարեսիրական ՀԿ-ի, Սիրիահայերի հիմնախնդիրների համակարգման կենտրոն ՀԿ-ի, ՓՄՁ համագործակցության ասոցիացիա ՀԿ-ի կողմից, նպաստելով խոցելի ընտանիքների բարեկեցությանն ու բնակարանային ապահովմանը, ծառայությունների վերաբերյալ տեղեկատվության տարածմանն ու հասանելիությանը, սոցիալական լիարժեք ներառմանը, երեխաների դիմակայունության եւ երիտասարդների ոչ ֆորմալ կրթությանը, տեղական բիզնեսների լայնածավալ աջակցությանն ու բիզնես միջավայրի բարելավմանը։ Հայկական Կարմիր խաչի ընկերության հետ համագործակցությունը ել ավելի է խորացվել ծրագրի շնորհիվ, միգրացիոն ծառայության ներկայացուցիչը ընդգրկված է եղել բնակարանային կոնսորցիումի աշխատանքներում, բնակվարձի տրամադրման կոմիտեում, ռազմավարության մշակման աշխատանքներում։ Միգրացիոն ծառայության պետական ծրագրերը լիարժեքորեն համալրվել են Հայկական Կարմիր խաչի ընկերության կողմից իրականացվող բնակարանային, սննդի, աշխատանքի տեղավորման եւ խոցելի ապաստան հայցողների եւ այլ երկրներից փախստականների աշխատանքի տեղավորմամբ հանրակացարանաբնակ տարեցների սոցիալ-հոգեբանական աջակցությամբ։ Վերջացնելով խոսքս, կուզենայի այս առիթը օգտագործել եւ ներկաներին տեղեկացնել, որ պետությունը նույնպես ձեռնամուխ է եղել ինտեգրման հարցերի շուրջ ռազմավարության մշակմանը, ինչպես գիտեք, մինչև այսօր ցավոք սրտի ինտեգրման հարցերը միշտ եղել են միջազգային կազմակերպությունների եւ հասարակական կազմակերպությունների ուշադրության կենտրոնում եւ իրականացվել են բազմաթիվ ծրագրեր նրանց ջանքերով, ինչի համար իհարկե մենք շատ շնորհակալ ենք։ Միայն 16 թվականին պետությունը անդրադարձավ ինտեգրման խնդիրներին, ընդունելով ինտեգրման վերաբերյալ ռազմավարություն, որը սակայն ուներ շատ սահմանափակ շրջանակ։ Այն վերաբերվում էր միայն Հայաստանում փախստական ճանաչվածներին եւ ներառում էր աջակցության 3 կոմպոնենտ՝ բնակվարձի համար սուբսիդիայի տրամադրում, հայոց լեզվի դասընթացների աջակցություն եւ քաղաքացիական կողմնորոշման դասընթացների կազմակերպում։ Անշուշտ սա եւս առաջընթաց քայլ էր, սակայն դա բավարար չէր այս ամբողջ դաշտը փակելու համար։ Եվ քաջ գիտակցելով դա 19 թվականին մեր ծառայությունը ձեռնամուխ եղավ ինտեգրման համապարփակ ռազմավարության մշակմանը, որը պետք է վերաբերեր ընդհանրապես ինտեգրման կարիք ունեցող օտարերկրացիների բոլոր խմբերին եւ նաեւ Հայաստան վերադարձող Հայաստանի քաղաքացիներին։ Եվ ուրախ եմ ձեզ տեղեկացնելու, որ մենք արդեն փաստաթղթի վերջնականացման փուլում ենք եւ առաջիկա թերևս այս ամսվա վերջում արդեն փաստաթուղթը կներկայացվի կառավարության հաստատմանը եւ նաեւ կուզենայի նշել, որ թիրախ խմբերը բավականին լայն են, մենք նախատեսել ենք 6 թիրախ խումբ, դրանք են օտարերկրացիները,
Հայաստան վերադարձող քաղաքացիները, ներքին տեղահանված անձինք, ապաստան հայցողները, փախստականները եւ հարկադիր տեղաշարժված անձինք։ Նրանց համար նախատեսված են բավականին աջակցության լայն ուրեմն միջոցառումներ, սկսած այս ոլորտը կարգավորող ուրեմն ինստիտուցիոնալ դաշտի վերակառուցում, ասեմ թե բարելավում, այնուհետև նախատեսված են աջակցության ծրագրեր ուղղված նրանց ինչպես սոցիալական հարցերի լուծմանը, առողջապահական, կրթական, վերջացրած նրանց մշակութային ինտեգրումով։ Եվ պետք է նշեմ, որ այս դահլիճում գտնվող բազմաթիվ անձինք, որպես տարբեր կազմակերպությունների ներկայացուցիչներ, ներառված են եղել այս ծրագրի մշակման ընթացքում, մասնակցել են քննարկումներին եւ քաջատեղյակ են այս փաստաթղթի բովանդակությունից եւ նաեւ շատ շնորհակալ ենք իրենց կողմից ցուցաբերված աջակցության համար։ Եվ վերջում կուզենայի նշել, որ բոլորս լավ հասկանում ենք, որ փաստաթուղթը դա ընդհանրապես դա թուղթ է եւ այն պետք է կյանքի կոչել եւ դրա կյանքի կոչելու համար կառավարությունը անշուշտ ունի նաեւ եւ միջազգային կառույցների եւ կազմակերպությունների եւ հասարակական կազմակերպությունների աջակցության կարիքը եւ մենք լիահույս ենք, որ այդ աջակցությունը կունենանք, որովհետեւ այս տարիների փորձը ցույց է տվել, որ այդ կազմակերպությունները նույնպես շատ մեծ ջանքեր են գործադրում ինտեգրման հարցերը Հայաստանում լուծելու եւ այդ գործը առաջ տանելու համար։ Շնորհակալություն։ Thank you very much. I also would like to note that indeed with migration services within these 3 years we worked a lot and they were supporting us, we were receiving their intelligence within our meetings, and on behalf of Armenian Caritas and Armenian Red Cross Society, I would like really to say thank you for appreciation to all the work you were doing with us, and we were discussing this housing strategy, we were making it, and hopefully in the future we will be able to lobby it with your support to advocate and finally to find a proper solution and sustainable solution to really important and big issues for not only refugees or displaced people, but also vulnerable population of Armenia. And for welcoming remarks, I would like to invite head of the International Cooperation and Operation Divisions of Austrian Red Cross, and Mr. Otahai. Excellencies, dear partners, dear colleagues and friends, thank you very much for giving me the opportunity to say a few words on behalf of the consortium. Today is a very special day for me indeed, for mainly 2 reasons. It was in December 2019 that it was the last time for me that I could travel abroad to see our programs. And I came to Armenia. And then COVID came to Austria, traveling became very difficult. And on my first travel again abroad, I'm coming again to Armenia on this very happy occasion of celebrating with you this successful implementation of this really important program, IRIS. I remember 3 years ago when we started IRIS, it was a similar setup. We had a kick-off conference, and I was also invited to say a few words, and I remember we discussed briefly, okay, what would be the success factors for such an important and complex project also. And we agreed one of the key factors would be if the different organizations would find an efficient way of working together, if they would find a common language, if they would be able to give in or to bring in their individual strengths into the project. And now 3 years later, looking back at the results, I'm convinced that IRIS is a wonderful example of the cooperation of different organizations where everybody can bring in its individual strength. And I'm sure, and I know that there have been difficulties, and I'm sure there were many challenges that I'm not even aware about that the project teams faced. But if I look at the results, I see that the results are tremendous. And they make a huge difference in the lives of the people that we are working for.
The diversity of partners is reflected also in the diversity of the program as such. It has been mentioned. It was an integrated approach with different components ranging from humanitarian to social components such as the housing support or the mental health and psychosocial support, up to economic components with the business incubator, the Irish Business Incubator. We will hear much more about it later. But as if the implementation of such a program isn't a challenge enough, we know sadly that the last few years were also very difficult ones in Armenia due to COVID, due to the conflict on Nagorno-Karabakh. But we managed very well. I think we managed to adapt very well and very quickly. Very quickly we took on board COVID response activities into the program. And this is mainly due to the amazing work of the project teams and due to the continuously strong support of our main partners, the government of Armenia, the European Union, and especially the delegation here in Yerevan, and the Austrian Development Agency. And also here I would like to express my gratitude for that. Now looking a little bit ahead, it's certain that our work is not over now. The needs are still there and the challenges still remain. And I think every single sector of IRIS, every intervention sector of IRIS needs further attention and further work. We cannot sit idle and stop working now. May it be the social support, may it be the mental health support, may it be the housing sector support, the housing support, just to name a few. However, on the positive side, I'm convinced that the foundations of a successful and also impactful continuation of our work, the foundations they are laid. May it be the housing concept that has been elaborated, now it needs to be adopted and implemented. May it be the business incubator, it's there and it's working brilliantly. I've been yesterday only in the field to see a couple of the beneficiaries, and it's really amazing to see how these businesses they flourish. And first and foremost, the partnerships, the implementation partnerships, they are very strongly established. And I was in the very glad situation that just a couple of days ago I was in a position to inaugurate another large-scale response, conflict and COVID response program together with Mr. Kappa from the Austrian Development Agency. So the partnerships, they are very well established, and now it's about to continue our work. And on that note, I would like to come to an end. I would really, again, try to express my gratitude for the great support of our main partners, the government of Armenia, the EU delegation, the Austrian Development Agency, and first and foremost, I would like to express my thankfulness for the amazing work of the project teams. It was really amazing to see how you made this program possible. Your hard work and your support have gone a very long way in changing the lives of many people to the better. So thank you very much for that. Thank you very much for this nice words. Just before we move on, I would like to stress the main four components of the IRIS program, which is economic integration, which was successfully implemented by Armenian Caritas together with the SME Cooperation Association, connected to the business incubator. Business incubator itself being established as an independent legal entity who is now moving forward with other corporations and other donors, and also Armenian Red Cross Society, with an economic component who was supporting those who does not need to start a business. There are some people who just want to work, to receive a stable income and to go further. And also a social component which is brilliantly implemented by the Armenian Red Cross Society and housing component. Here I would like really to mention the exceptional and unique cooperation between Armenian Caritas and Armenian Red Cross. They complement each other really brilliantly, and they move even beyond what we could deliver. So it was brilliant cooperation. And also we couldn't do our job without Center of Coordination of Syrian Armenian Issue, who was like an info hub, collecting all the information not only from the IRIS program but also all possible projects which were running in Armenia, and
this or that way they were supporting to Syrian Armenians. So they were collecting this, they were creating a platform of organizations which know about each other but which never coordinate their activities. So they were creating this platform and they were passing they were facilitating exchange of information between themselves and passing to the Syrian Armenians living in Armenia. So we, together with the partners, we decided not to tell much about us because we decided it is not good that we will tell what we did. And that's why we kindly invite our external consultant, evaluator, to do a presentation. What was the impact, what we reached, and where we are now with IRIS program. And after that, just for your information, we will have two panel discussions. One on economic integration, facilitated by Lucina Stepanian from Armenian Caritas, and another one on housing and social issues, facilitated by Hasmik Khachaturian from Armenian Red Cross Society. So these are the main which we think there are still something to do. So that's why we would like still to discuss the current situation in these two fields. So please, Gayane, come for the presentation. You can use the laptop. Your Excellency, Madam Ambassador, ladies and gentlemen, I'm happy to be here today and share with you the results of the final evaluation of the program. I feel very privileged to be trusted with the scope to carry out the final evaluation and to help the program to assess its achievements and the overall impact it made. I must say quite an extensive task and difficult one, but but everyone here, I mean, the local partners, everyone helped a lot to carry out the task. So the objectives were, first of all, to just assess the achievements and the results against the set targets, also to give insights, to explore more the success factors and the challenges throughout these years of implementation, and also to provide recommendations on each of the pillars, focusing mostly on the business incubator, IRIS business incubator. I will not bore you with the details of the methodology of the evaluation, just saying that we were basically providing answers to the questions how relevant the activities implemented were, how effective they were implemented, and what impact they had, and what is the sustainability and endurance of that impact. We have conducted lots of interviews, focus group meetings, field observations, just to get as much information as possible from all the involved stakeholders, with end beneficiaries as well. And of course, the evaluation was done in the context of the events were happening since 2018, starting from the revolution, and then coming with more, negative events that our country experienced, the global pandemic that experienced globally, and the Nagorno-Karabakh conflict escalation. For the achievement, I would just want to make the overall comments on the integrated approach of the program, because it had both the economic, social, psychological, educational components, and also it included the whole spectrum of the beneficiaries for all wages, genders. And I think that also the program design was very unique because it reflected the overall, we know Syrian Armenian community is very popular with this entrepreneurial spirit, and that spirit we can see also in the design and the implementation of the program. And the other big success factor is the team composition, the substantive institutional capacity of Armenian Red Cross, the Armenian Caritas, the legacy of these organizations and all the other organizations involved, and also the inclusion of
not only on the institutional level, but on the team level also. The individuals of huge track record with the experience of working with refugees, working in the economic integration, development, and humanitarian aid. And the overall commitment and the spirit I felt during the evaluation, it was amazing. Just starting from people managing the overall pillars in the program, ending with the volunteers, everyone was just committed to make the change, to make this change happen. And as a result, I think that all the ecosystem partners who I talked to were convincing that this program has made a contribution on the national level, and all the targets that were set were either met or exceeded. Of course, we have Iris Business Incubator to run another incubation cycle. We will observe the results of it later. But now the program is fully on track and exceeding the targets. And if we go to the hard numbers that you can also see on the leaflet that we have on the lobby, you can see that thousands of lives were touched during this program. I will go to the other big thing that I want to mention for the impact. Many programs make mid-term, short-term impacts, but I think that the institutions that were emerged from the program will sustain this impact, will make it endure, and also will foster this systemic change in the country. They can serve as an example to be replicated and to be scaled up. First was Psychological and Social Support Center that emerged from very few couple of people just from the Armenian Red Cross Society that came up with the center as a result of the program. They were just handling the community, Syrian Armenian community issues, but then they were very good enough to handle with the global pandemic issues and also to provide support to people displaced from Nagorno-Karabakh conflict zone. The other thing is Housing Consortium, that is another institutionalization of the collective effort that was previously were carried out by UNHCR, was established. But now we can see that it can work as an independent body and can be a big advocate of housing issues and sustainability, affordable housing, sustainable housing solutions. And last but not least, Iris Business Incubator that we can see in the ecosystem of incubation within Armenia. We can see that this is the one and only non-tech incubator that is dealing with a very broad range of SME entities and ventures. And we see that SMEs are the driving force of the economy itself, and this organization's work should be both scaled up, and we think that can also be replicated in other countries like Armenia. So for the first pillar, it's about improved access to information, health and social services. The colleagues already talked about the Coordination Center of Syrian Armenian Issues and the huge work that they've done. They have literally, of course, we do not have the exact numbers of the Syrian Armenians living in Armenia in general, but we can see that through the analysis of the communication channels, the engagement and the outreach of those channels, and the tools used, we can see that it is hardly that there will be a Syrian Armenian that was not aware of the support services provided by the organizations, and the 55 organizations that were mainly state and non-state actors providing support services were always providing up-to-date information to the center, and they were publishing periodic updates on the information, and coordination meetings were also helpful to avoid any duplicated efforts within the organization's scope. The other issue we have is the support we did for the psychological and social well-being. As colleagues rightly mentioned earlier, the challenges are still here and the needs are still there, but the
with the visiting services to older people and including host population and Syrian Armenians, we can see that this need is very, very severe, and by addressing this need with such initiatives, we show that very small scale of the need is covered, and of course, by praising this impact, we can also we would also like to see any state or private initiative, or maybe public-private partnership with solving the elderly care issues in general, in a systemic level, not having just the incremental initiatives delivered. With the individual counseling, case management, and group-based integration activities, mainly directed to the psychological well-being. We have seen the amazing results, not only with the numbers, you can see the numbers, but also we see, for example, women empowerment in Syrian Armenian families, and they're reconsidering their role in the family, not only by taking care of the housework, etc., but also finding themselves capable of achieving some professional goals, or even sustaining by themselves the whole family. So this is also a very big thing to mention. With the group-based activities also, the way they were organized and the content and the format of those activities helped. Of course, the global pandemic was a huge issue here, but it was a very good experience of sharing traditions and local culture, starting from cuisine, ending with other lifestyles between host population and Syrian Armenian community. And of course, the beneficiaries state that they became much aware of the community they live in. For the recommendations, as I already said, it will be very good to have something of a wider scale and a more systemic effect with the elderly care and vulnerable people's social issues handling. Of course, the visiting services can be a very good example of not just distributing hygiene products or food, but also you see in the movie the relationship between the younger generation and then elderly people. So this can also be something that can be something that can be capitalized and maybe replicated across different communities. As a recommendation, but this is just one recommendation, it can be a lot, but the food bank initiative could help. For example, a setup of a food bank initiative with really entrepreneurial, commercial targets can solve at least the food, the needs for food for these families, because we see a lot of food wasted in Armenia, in the supermarkets, in our individual houses. So we can come up maybe with certain social enterprise to just process that and to give to the families. The other thing is, we already mentioned PSS Center. We see that especially after the war, we have this post-traumatic stress disorder, very common, not only in people that were directly affected by the war, but also in the whole society as well. And we see that the capacity of the PSS Center and also the enthusiasm and the commitment of the team can, for example, be considered to become a specialized center, also considering the fact that they have lots of data already from the people, from the participants that they already consult individually or group-based, so they can come up with very good solutions with this. With the housing condition, in all the needs assessment reports, we see that this issue as the basic, one of the big issues of the Syrian Armenian and other displaced people in Armenia for the integration, because the rental fees took a lot of the big portion of the income, and by assisting these families, we can just give them an opportunity to spend that income on other things, or concentrate on education, on the other social
issues of their family. In total, we can see that 268 families were supported, and but we know that this is beyond. This is there are thousands of families needing this. This is just the most vulnerable ones, and we can see that the impact of this pillar is mostly in the concept of the sustainable housing strategy rather than the numbers of families supported, because in the country, in our country, we very much need of a systemic solution because we have lots of target groups affected by this issue, by housing issue. We have very big scarcity of housing stock in Armenia, and it was scarce even after the earthquake, and now we see that the construction portion is more of an elite construction, not the affordable housing and social housing construction. So the strategy, I think that will be a very good start to think collectively, not only, of course, the Austrian Development Cooperation, Red Cross Society, etc., but on the country level, on the government level, to come up with some public-private partnerships involving residential developers, private foundations, etc., to come up with a good solution. Of course, we have our colleagues from Advice Consulting that came up also with the financial modeling. So we already have the numbers, so that can be taken from and continued as an initiative. We see housing consortium as an institution with a huge capacity of advocacy on these issues. They already have a lot of data on this. They have all the ecosystem partners engaged. So we just recommend strong advocacy on especially affordable housing, not using the standard construction materials that we use always, but just the solutions, design solutions that can come up with very, very less expensive solutions for the families. We come to the next pillar, is the business development and employment support, and the big achievement here is IRIS Business Incubator that we already talked about a lot. This is just the hard numbers that we have, starting from the capacity building, the 189 ventures receiving each of them 43 hours expert-led trainings on marketing, legal aspects, accounting, financial management, operational design, strategy, and all the aspects of the business. And by the focus group meetings, we were just amazed with the feedback. They are saying that there were a lot of them, and also by the online survey, they were saying that they will never think of establishing a business if there was not business incubator and the knowledge that they get. And also the funding, which is also very, very important. And with the financial funding terms that we have in Armenia, microfinancing loans with the ridiculous rates of interest rates, etc. And we think that this funding with these terms were exceptional in Armenian ecosystem. And also the portion of the grants was 61%. That was also easing the financial burden for the starting entrepreneurs. We have with the monitoring activities, we have now the total of 64 jobs created, but of course it is just a short-term assessment, and we think that within 1 or 2 years these businesses will flourish and this number will be substantially increased. We also were mentioning the employment support for those that were not wanting to become entrepreneurs, but they have some skills. And also it is very important to say that with this activity, the IRIS program was targeting not the ones that were easily employable, but people of middle age with certain skills that were not very demanded in the market, and they were doing a great job of finding employers for these people. And the job portal that was created for job seekers, IRIS AM, still can become a very good tool to solve not only Syrian Armenian community employment issues, but just in general. Can become a portal where people of this
segment of this target audience can post their profiles, and like a mini LinkedIn for those people to get jobs. And 77 of 100 participants signed the employment contracts. Of course, this was mostly prior to the pandemic, and some of the businesses that were hiring those people experienced huge difficulties during the pandemic, and some of these employment contracts were just halted or suspended. But as an activity, it was a great result as a percentage of the hiring. We have some recommendations. Of course, the evaluation had a huge task of zooming into business incubator sustainability, and we have some recommendations here. The report contains many of these, but I will just go through the most important ones. We think for the organizational setup, as the IRC Business Incubator is already an independent entity, so they can move on from just a program, a funded program, to a fully fledged organization. And when we were talking about with the team of the incubator, there were a lot of wonderful ideas, and I think that those people should be empowered, maybe given another positions. I will talk about this later on, and empowered to realize their ideas in terms of business, to make the incubator become more independent and become sustainable on its own. For the incubator, for these recommendations, we have screened over 10 incubators in Armenia and beyond Armenia in Eastern Europe countries, and we came up with a very common pattern of them having a core and temporary team split. And while now Business Incubator holds its expert as a core team, in many incubators the experts are temporary team, while the core team is about project managers, the facilitators of the incubation cycles. And we see that the current staff of the incubator has the capacity of managing the cycles on their own, not just being the experts or the coaches, but just running, coming up with their own incubation cycles and running them, and then engaging experts from their own pool. And also the wider outreach. When we were screening the communication channels of the incubator, we see that they are mainly targeting the target beneficiary groups to get people enrolled in the incubator, but we think that they can already move on to a wider group of stakeholders and partners, advertising themselves among private foundations, commercial entities, corporations, to get more interest and diversity of the cooperation with them. The other thing is one of the most important things, sustainability drivers. We think that the incubator is currently having all the institutional capacity as well as the expertise and industry insights to come up with specialized tracks, like fashion tracks, hospitality tracks, incubation cycles for these specific industry sectors, and also to run not only incubation cycles but also boot camps to just to nourish new entrepreneurs, to enlarge the overall pool of entrepreneurs in Armenia, hackathons and other things that are important to build and nurture the ecosystem itself. The corporate sponsorships that were also discussed a lot within the incubator, we have provided some recommendations, of course detailed recommendations in the report, which corporations can be approached, what type of sponsorships can be offered by the industry sector. Of course, that in line with the specialized tracks we have. Monetization of the business incubator space. We see in a lot of incubators that we screened that the space itself is something of the revenue generator, because it can become a standard solution co-working space or an event venue for a lot of organizations.
and also the capacity. We see that, for example, the legal accounting experts are constantly referred by the participants for an advice, and a lot of participants mentioned that they have some legal lawyers or accountants that they help, but they are not as good as the ones in IRIS incubators, so it can be turned into consulting services as well. And also some short-term vocational trainings. We know that vocational education, especially for entrepreneurs, is a huge thing for big untapped potential that can be just resolved with this. So this is just the drivers of the business incubators, some ideas. They are more elaborated in the report. We think that the trainings at IRIS Academy was very much mentioned by the participants as something of equal importance as funding, because they didn't know how to deal with the business, how to manage it, and we think that and they mentioned some new topics that can be provided in the academy, and these topics also can become some revenue generators for the academy, for the incubator itself, because all the businesses were saying that they need sales promotion, be it in the internal markets, local markets in Armenia, or in the export. So by training them and also providing some counseling, incubator can also generate some money. We think that the training plan, of course, it took longer because of the COVID in 2020, but we think that individual study plans will be much more effective, because there are difference of backgrounds between the participants, some participants need very short time to learn the basics of the business plan, but others need much more insights, and those people should learn in a different pathway. And also to enhance the feedback loop, we see many incubators that just do short surveys, quizzes of the participants on a regular basis, once or twice a month. We think that the incubator can learn a lot of insights from the participants if they do so. For the coaching scheme, it was very much discussed within the incubator. We think that the hand-holding approach that the most coaches have here is crucial for the incubator success, and they should continue on this. For now, but that they have already 2 cycles finished and 1 cycle already starting, we think that they can already come up with some standardized coaching profile and the role, what the coach means, and just to come up with the methodology, the profile, engage people that have the adequate skills, behaviors to that profile, and also monitor that this methodology is consistently applied, so it is not varying from coach to coach. We did just a few comments on the selection criteria. We think that it is basically a good one. We think that the impact criteria can be broadened. For now, the impact criteria is basically the number of Syrian Armenians as entrepreneurs enrolled in the program. But we think that the ultimate impact of engaging Syrian Armenians and other displaced people and from host population, people helping them to get a better livelihood, can be done through businesses as well. The business can be led not by the Syrian Armenian, but can engage Syrian Armenians as employees, or can provide some, for example, social services to Syrian Armenians or other target groups, so target beneficiary groups. So we are just advising to broaden the impact criteria, and also for the scoring, we think that in general the business criteria should have a bigger weight in the score, because if the business is not sustainable, it will not solve the social issues in the long term. With the jury composition, there are also some recommendations. I will not go much on this, and we were just advising to have larger pool of mentors and
do more networking initiatives. For the traineeship program, I've already said that the job portal can be used as a tool after the program as well. I will go into also very briefly, because I'm out of time. I'm very sorry. For the educational part, for the educational part, I will not go into more details of hard numbers of how many teachers and kids were receiving the child resilience, youth resilience education, and psychological first aid trainings for the teachers. But in general, I would like to say that there are very big systemic problems in the education itself, in the educational sector in Armenia, and these initiatives, of course, they have a lot of impact on the incremental impact on the target groups, but we think that it is also important for to come up with more initiatives that much profoundly address the educational issues like teacher education and inclusiveness in the broader term of the term. And this is the whole thing. Sorry for the fast track for the final part. And the general recommendation, we think that in general the program should. Such programs should collect much more baseline data to then be able to show the impact achieved, and also actively share the impact, the lessons learned through the implementation. Sorry for having more time than it was planned for me. Thank you very much for the attention. And if you have questions, Thanks a lot, Kayane. I would still like to mention some numbers. For example, we reached to 21 schools with the tolerance education, which is really important. Almost 9,000 pupils were there. So if there are some questions towards Kayane, we can have. Otherwise, I would really invite you for a coffee break, and also to see the showcases of 40 seed grants in the lobby, which were supported by by Armenian Red Cross Society. And in the yard, you can have a look to the showcases of the businesses supported by the business incubator. So thanks again for being here, and please enjoy the coffee break. Just one more announcement also, that today at 3 o'clock will be grant award ceremony of the business incubator. So you can come to the yard, and there will be very nice ceremony with the showcases and with the rest. If Lucina wants to say something, no? Yeah, and also panel discussions, don't forget about it.
Համավարների կետեսրահում կապը խնդրեմ մյուս հյուրերին, ովքեր դրսում են մնացել, հրավիրել ներս։ Նախ ուզում շնորհակալություն հայտնել, որ միացել եք մեզ տնտեսական ինտեգրման սեսիային մասնակցելու համար, Բաղրամյան մոտ թույլտվությամբ խոսնակներ դիմակ չեն խրի, որովհետև դիմակը ընդհանրապես հասկանալի չէ, որ ինչա խոսում, կներես շնորհակալություն։ Սաստեն կազին կանել, հա, իրականություն լսվում, դրա համար իշխեց խոսելուց կարող ենք խմել։ Ես Բրսինեն Սեշանյան հայկական կարիդասից, հայկական կարիդասի կողմից իր ծրագրի ղեկավարն եմ։ Հիմա մենք սկսում ենք տնտեսական ինտեգրման առնչվող նիստը իր ծրագրի ամփոփիչ կոնֆերանսի շրջանակներում։ Ինչի մասին է լինելու այս նիստը։ Մենք բոլորս գիտենք, որ վերջին 30 տարիների ընթացքում առնվազն 4 ներգաղթեք ունեցել ազգությամբ հայերի, մեր հայրենակիցների, Ադրբեջանից, Իրաքից, Սիրիայից և վերջին մեկ տարվա ընթացքում Արցախից։ Եվ յուրաքանչյուր անգամ անհրաժեշտություն է եղել կազմակերպելու արագ արձագանքում, մանրանկարգություն և ապա ինտեգրում կազմակերպել։ Եվ բոլորս այս սրահում նստած կառույցները ինչ-որ ձևով մասնակցել են և ինտեգրման ծրագրերի, փորձելով ավելի լավ տարբերակ գտնել, ավելի արդյունավետ ինտեգրում կազմակերպել։ Ինչն է փաստ, որ մենք միշտ ամեն բանի կանգնած ենք այն վտանգի առջև, որ ներգաղթ նորից կարող է լինել։ Թե մեր մերձավոր միջին արևելքի տարածաշրջանից, ինչպես տեղի ունեցավ անցյալ տարի Լիբանանից, երբ 2000 մեր հայրենակիցներից եկան, թե Արցախից, որը այս բանին անկայուն իրավիճակում է գտնվում և չգիտենք թե ինչ է լինելու։ Եվ մյուս կողմից էլ մենք ունենք 7 միլիոնից ավելի հայրենակիցներ, որոնք բնակվում են Սփյուռքում, և ցանկացած բանի նրանք կարող են պարզապես ցանկություն հայտնել հայրենադարձվելու։ Եվ հաճախ նրանց հայրենադարձությունը կախված է ինչից, Հայաստանում առկա հնարավորություններից, ինտեգրման հնարավորություններից։ Մյուս կողմից էլ մենք ելի մի խումբ ունենք, վերադարձող միգրանտներն են, Եվրոպական միության երկրներից, այլ երկրներից, նաև աշխատանքային միգրանտները, ովքեր գուցե եթե ունենան Հայաստանում վերաինտեգրվելու եկամուտ գեներացնելու հնարավորություն, գուցե և մնան և չարտագաղթեն և չգնան սեզոնային աշխատանքների այլ երկրներ։ Եվ այդ նպատակով ինչապետ պետք է ինտեգրման լավ գործուն մեխանիզմներ գործիքակազմել։ Հիմա իր ծրագրի շրջանակներում մենք այդ մոտեցումը օգտագործել ենք մի կողմից թե աշխատանքի կարիք ունեցող մարդկանց համար, որ կներկայացնի հայկական Կարմիր խաչը, և թե բիզնես գործունեություն ծավալելու ցանկություն ունեցող և հնարավորություն փնտրող մարդկանց համար։ Ինչ են, ովքեր են այստեղ նստած, Նարինե Ter-Petrosiանը, իր բիզնես ինկուբատոր հիմնադրամի գործադիր տնօրենն է, արդեն շատ խոսվեց իր բիզնես ինկուբատորի մասին, Նարինեն կպատմի, թե ինչ ենք մենք իրականացրել այս 2-3 տարվա ընթացքում։ Հասմիկ Խաչատրյանը հայկական Կարմիր խաչի ընկերությունից, մենք ունենք Գոհարի Գրիգորյանը էկոնոմիկայի նախարարությունից, Կարինե Սիմոնյանը GIZ-ից, Ռուզաննա Պեպանյանը աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից, և մենք ունենք այստեղ նստած Արտուշին, որը իր բիզնես ինկուբատորի ռեզիդենտներից է, և ինքը կպատմի, թե որքանով է նպաստել մեր մոտեցումը, ինկուբացիայի, բիզնես ինկուբացիայի մոտեցումը իր գործունեության վրա։ Հիմա ինչ ենք քննարկելու, սա իրասեն ու արդեն օգտած։ Մենք քննարկում ենք 3 հիմնական հարց։ Ինչ է տնտեսական ինտեգրումը, որն է տնտեսական ինտեգրման սահմանումը։ Եթե ինձ հարցնեք, ես չգիտեմ, որովհետև դա շատ տարբեր է։ Դրա համար ես կուզեմ, որ մենք քննարկենք միասին և կարողանանք գալ ինչ-որ ընդհանուր մոտեցումների, ինչ է տնտեսական ինտեգրումը, որոնք է սահմանում, որոնք են բաղադրիչները, եթե մարդը տնտեսապես ինտեգրված համարվում, և ինչպես է ազդում տնտեսական ինտեգրումը կամ տնտեսական հզորացումը մարդու երկրում հասարակությունում կայուն ինտեգրման վրա։ Երկրորդ հարցը ինչպիսի ընդհանուր և տարբեր խնդիրների է բախվում Հայաստանում, այսպես ասեմ,
հայաստան ներքաղաքած ձեռնարկատերերը կամ աշխատանք փնտրողները եւ մեր տեղացի ձեռնարկատերերը կամ աշխատանք փնտրողները եւ երրորդ մասով մեր գործընկերները արդեն կներկայացնեն թե ինչ մեխանիզմներ, ինչ գործիքակազմեր կարելի է օգտագործել, որտեղ իրենց կառույցի մոդելը այս վերնշված խնդիրների լուծման ուղղությամբ, որն է նպատակը, որպեսզի միասին քննարկենք եւ հասկանանք օպտիմալ մոդելները, լավագույն մեխանիզմները, որ հետագայում մեր կառույցները ռեպլիկացնեն իրենց ծրագրերում եւ ինչու ոչ մենք հույս ունենք, որ կառավարությունը եւս հասարակական սեկտորի կողմից իրականացված ծրագրերը, օրինակված մոդելները գուցե եւ օգտագործի իր ծրագրերում, ինչպես Եվրամիության դեսպանը քիչ առաջ նշեց իր խոսքում, նա ասաց, որ բիզնես ինկուբացիան, որը ինքը հետևում է բիզնես ինկուբատորի գործունեությանը, բիզնես ինկուբացիան շատ հաջողված է, լավագույն մոդելներից է, որ հնարավոր է կիրառել մարդու տնտեսական ինտեգրման համար, եւ նա հենց հույս հատնեց, որ մեր կառավարությունը կընդօրինակի այս մոդելը եւ մյուս դոնորները, մյուս կառույցները, որոնք կան ոլորտում, եւս կընդօրինակեն մոդելը, այնպես որ ձեզնից սպասում ենք նաեւ արձագանքի։ Շնորհակալություն երկար խոսելու համար։ Հիմա խոսքը փոխանցում եմ Նարինե Թերսյանին։ Շնորհակալություն ներկայացման համար, ողջունում եմ բոլորին։ Ես շատ հակիրճ կներկայացնեմ այն արդյունքները, որը նախորդ 2 տարիներին ունեցել ենք մենք իրիս բիզնես ինկուբատորում եւ այն ճանապարհը, որով որ անցնում են մեր մասնակիցները մինչեւ ռեզիդենտ դառնալը եւ ռեզիդենտ դառնալուց հետո։ Արդեն իսկ շատ խոսվեց, որ մենք ստեղծվել էինք իրիս ծրագրի շրջանակում հենց եւ իրիս անունը ոչ միայն ծրագրի անուն ենք որպես մենք ընտրել, այլ նաեւ ինքը բիզնեսների արագ աճելու, արագ զարգանալու գաղափարն ունի, որպես իրիս ծաղիկը, որը ինքը հենց այդ արագ աճող, արագ զարգացող ծաղիկն է։ Տնտեսական ինտեգրացիան ի սկզբանե մեր նպատակներից մեկն է եղել հիմնադրման օրվանից ի վեր։ Եվ ինչ ենք մենք հասկանում տնտեսական ինտեգրացիա ասելով, քանի որ նաև Լուսինեի հարցադրումներից մեկն է դա, իմ տեսանկյունից, երբ որ մարդը տեղափոխվում է մի ուրիշ վայր, դա այն ամբողջ գիտելիքների, հմտությունների համախումբն է, որը նրան հնարավորություն է տալու եկամուտ գեներացնել, կարողանալ կառավարել այդ եկամուտը, չբախվել խնդիրների, խաբված չզգալ իրեն, մի խոսքով տիրապետել այդ ամբողջ ինֆորմացիան եւ գործիքակազմին, եւ մենք իրիս բիզնես ինկուբատորում փորձում ենք լուծել ձեռնարկատիրությամբ զբաղվել ցանկացողների տնտեսական ինտեգրացման խնդիրները, հարցերը։ Այստեղ դուք ձեր էկրաններին տեսնում եք այն ճանապարհը, որը որ անցնում են սովորաբար մեր դիմորդները։ Իրենք դիմում են, մենք բաց հայտարարություն ենք տալիս, իրենք դիմում են, նախնական ընտրություն են անցնում, այնուհետև մասնակցում են բիզնես մոդելի փիչինգի դասընթացների, հետո ներկայացնում են իրենց բիզնես մոդելը, որի հիման վրա լավագույններին հրավիրում ենք իրիս ակադեմիա դասընթացներ, քոուչինգ, մենթորություն, 2 ամսյա բավական ինտենսիվ համախումբ, որի արդյունքում նրանք ունենում են պատրաստի բիզնես պլաններ եւ կարողանում են ներկայացնել արդեն ֆինանսավորում ստանալու համար։ Սակայն ամենակարևոր բաղադրիչներից մեկը նա է, որ այդ ֆինանսավորում ստանալուց հետո եւս մենք շուրջ 6 ամիս շարունակում ենք աշխատել մեր ռեզիդենտների հետ եւ իրենց տալ այն ամբողջ աջակցությունը, խորհրդատվությունը, որի կարիքը իրենք ունեն իրենց բիզնեսը ավելի լավ, ավելի կայուն զարգացնելու համար։ Եվ մենք հայտադիմումների փուլում տարբերակում չենք դնում, հա, մեզ կարող են դիմել սիրիահայեր, լիբանանահայեր, հայրենադարձներ, միգրանտներ, փախստականներ եւ տեղացիներ։ Մենք տարբերակում չենք դնում, սակայն միշտ փորձում ենք ել ավելի տարածել ինֆորմացիան հենց այն կազմակերպությունների միջոցով, ովքեր աշխատում են այս խոցելի խմբերի հետ, հայրենադարձների հետ, սիրիահայերի հետ, լիբանանահայերի հետ եւ դրա միջոցով կարողանում ենք ապահովել, որպեսզի իրենք մաքսիմալ տեղեկացված, իրազեկված լինեն եւ կարողանան նաեւ դիմել եւ օգտվել բիզնես ինկուբատորի ծառայություններից։ Այստեղ մենք արդեն 2 ինկուբացիոն ցիկլ իրականացրել ենք, երկրորդը ընթացքի մեջ է եւ զուգահեռ սկսել ենք արդեն մեր 3-րդ ցիկլը։ 2 ինկուբացիոն ցիկլերի վիճակագրությունն եմ շատ համառոտ ուզում ներկայացնել, ունեցել ենք 1000-ից ավել դիմորդ,
որոնցից տարբեր փուլերում ֆիլտրվելով շուրջ 175-ը ընդունվել են Իրիս ակադեմիա եւ մասնակցել են այդ մեր դասընթացների մոտ 2 ամիս տևող եւ դրա արդյունքում արդեն իսկ ունենք 100-ից ավել ֆինանսավորում ստացած ռեզիդենտ եւ մեր ռեզիդենտների մի մասը այժմ ներքևում ցույց են տալիս նաեւ իրենց ապրանքները, ծառայությունները եւ միջոցառման երկրորդ մասում մենք երկրորդ փուլի մեր ռեզիդենտների սերտիֆիկատների հանձնման արարողությունն ենք ունենալու։ Ընդհանուր առմամբ, եթե ֆինանսավորման մասին խոսենք, արդեն իսկ երկու փուլով մենք տրամադրել ենք մոտ 480,000 եվրոյին համարժեք դրամաշնորհներ եւ ավելի քան 300,000 եվրոյին համարժեք փոխառություններ եւ օգտագործում ենք տարբեր մոդելներ, տարբեր թիրախմբերի համար, այսինքն ինքնազբաղվածները ստանում են փոքր դրամաշնորհներ, ստարտափները ստանում են դրամաշնորհների եւ փոխառության համադրություն եւ արդեն իսկ գործող փոքր եւ միջին ձեռնարկություններ առաջարկում ենք միայն փոխառության տարբերակը։ Ինչպես են ըստ ոլորտների բաշխված մեր շուրջ 100 ռեզիդենտները, այստեղ կարող եք տեսնել բավական հետաքրքիր խմբեր արդեն իսկ առանձնացել են ոլորտային, թեև մենք դիմումների փուլում սահմանափակում չունենք, բայց կարող եք տեսնել, որ ստեղծարար ոլորտները շուրջ 25%-ն են կազմում մեր ռեզիդենտների պորտֆելի։ Ունենք բավականին մեծ խումբ туриզմի հյուրընկալության ծառայություններ մատուցող բիզնեսների, նաև գյուղատնտեսական կամ սննդի հետ կապված արտադրանք ծառայություններ տրամադրող բիզնեսները 23% են կազմում մեր այսօրվա ռեզիդենտների եւ ունենք բազմաթիվ այլ արտադրանք, այլ արտադրություն, այլ ծառայություններ առաջարկող ձեռներեցներ։ Տարածքային բաշխման առումով, երբ որ նախորդ մեր հանդիպմանը գուցե եղել եք շատերը, ես ներկայացնում եմ միայն առաջին փուլի արդյունքները, շատ հետաքրքիր վիճակագրություն ունենք, որ Երևան մարզեր եւ կին տղամարդ մեր 44 ռեզիդենտները ուղիղ կիսվել էին, հա, 22 կին, 22 տղամարդ, 50% Երևան, 50% մարզեր։ Երկրորդ փուլում մեր ցուցանիշները էլ ավելի են հետաքրքրացել։ Մենք ունենք ավելի շատ կանայք եւ ավելի շատ մարզերից ձեռներեցների ներգրավվածություն եւ ընդհանուր առմամբ երկու փուլի արդյունքներով շուրջ 57% բիզնեսների գործում են մարզերում, 54%-ը կին ձեռներեցներ են հիմնադիրները եւ հատկապես թիրախմբերի մասին խոսելիս ուզում եմ տարբերությունը առաջին եւ երկրորդ փուլերի նաեւ նշել, առաջին փուլում ավելի շատ, քանի որ սկսվել էր ծրագիրը որպես Սիրիահայերի հենց ինտեգրացում, մենք ունեինք 17 սիրիահայ եւ 1 լիբանանահայ եւ երկրորդ փուլում մենք ավելի ընդլայնեցինք, հա, մեր թիրախմբի սահմանումը, նաեւ Գայանեի առաջարկներից մեկն էր դրան վերաբերվում եւ երկրորդ փուլում կարծես թե մենք արդեն փորձարկել ենք եւ երկրորդ փուլի թիրախմբերում մենք ունենք ոչ միայն սիրիահայեր, ոչ միայն լիբանանահայեր, ունենք վերադարձող միգրանտներ, հայրենադարձներ, ունենք Արցախից տեղահանված անձինք, ունենք նաեւ հաշմանդամություն ունեցող անձինք, որոնք բոլորը մրցունակ ձևով, լրիվ մրցունակ բիզնես գաղափարներով գալիս են, մասնակցում են, հասնում են ֆինանսավորման փուլի եւ կյանքի են կոչում իրենց բիզնես գաղափարները։ Ընդհանուր առմամբ վիճակագրության առումով սա է ուզում ներկայացնել, հաջորդիվ հարցերի միջոցով գուցե ավելի շատ ինֆորմացիա կփոխանցեմ։ Զուտ մի քանի կադր մեր աշխատանքային գործընթացից, որ դուք էլ պատկերացնեք ինչ ենք անում, ինչպես ենք աշխատում։ Ժամանակ ունենք մեր հաջողության պատմություններից մեկը վերջում Լուսինեն նաև կմիացնի, մենք կդիտենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաև ունենք, հիմա խոսքը կփոխանցեմ Հասունիկին, ով կներկայացնի Իրիս ծրագրի շրջանակներում հայկական կանոն խաչի կողմից իրականացված զբաղվածության աջակցության հատվածը, Հասջան գրոպը։ Միայն դա, թե նաև քննարկում ենք օրինակ ինտեգրման հարցերը։ Այո։ Շատ շնորհակալ եմ նախ նման հնարավորության համար եւ մեր ուրախությունը մեզ հետ կիսելու համար, մեր բոլոր հյուրերին առիթը ընձեռվեց այս շնորհակալությունը ասելու եւ պետք է ասեմ, որ այս ծրագիրը ընդհանրապես յուրահատուկ էր իր համագործակցային դաշտով։
Մենք մի այլ լրիվ մակարդակ բարձրացանք, թե համագործակցային մեթոդների, թե խորության, թե նաև մարդկային միգուցե փոխհարաբերությունների հարցում, նաև դա մեծ նպաստ կբերի, կարծում եմ ընդհանրապես այն բոլոր ոլորտներին, որոնցում որ մենք աշխատել ենք։ Կարծում եմ, որ շատ կարևոր էր, թե մենք ինչպես ենք իրականացնում յուրաքանչյուր բաղադրիչ եւ տնտեսական ինտեգրումը բացառություն չէր, որովհետև իրոք մենք հայկական Կարմիր խաչի ընկերությունը թեև ունեցել է գործնական վերապատրաստումների բաղադրիչ, բայց նաև ի սկզբանե ներառված է եղել բիզնես ինկուբատորի հետ կապված բոլոր գործառույթներում գրեթե։ Ուղղորդումները եւ ընդհանրապես շահառուների գնահատումները, ընտրությունները, քննարկումները միշտ եղել են համատեղ եւ դրա համար եւ մեկ անգամ եւս շնորհակալություն թե հայկական Կարիտասին եւ թե բիզնես ինկուբատորի անձնակազմին այս թափանցիկության ու բաց լինելու համար։ Բնակարանային մասի գործընկերներին բնակարանային մասում շնորհակալություններս կասեմ, իսկ մեր բաղադրիչի առումով պետք է նշեմ, որ այն ի սկզբանե շատ մարտահրավերային էր մեր համար եւ իմ կարծիքով այս ծրագրում ամենառիսկայինն էր։ Դժվար է հայերեն չխոսացող ընդհանրապես հայկական շուկային ոչ համապատասխան գիտելիքներ ունեցող մարդու համար Հայաստանում գտնել աշխատանք եւ որպեսզի այդ աշխատանքը լինի կայուն եւ որպեսզի նրա հարաբերությունները գործատուի հետ լինեն բավարար մակարդակի գոնե եւ այս բոլոր հարցերով իհարկե հայկական Կարմիր խաչի ընկերությունը փորձեց զբաղվել եւ իր ուրախություն մեզ հաջողեց։ Մենք ի սկզբանե ճիշտ է, բոլոր մեր տնտեսական ինտեգրման ծրագրերը շատ վաղ են ավելի սկսվել եւ ունեցել ենք տարբեր տնտեսական ինտեգրման ուղղված միջոցառումներ, որոնք ուղղակի գործիք տրամադրելուց սկսած մինչև ինչպես Լուսինեն նշեց, տվյալ ընտանիքի հետ ավելի խորը աշխատանք տևել են, բայց աշխատանք գտնելը որպես լրացուցիչ եկամուտի աղբյուր տվյալ ընտանիքի որևէ անդամի համար շատ սկզբունքային է բոլոր առումներով, որ մարդիկ կարող են ունենալ ինքնաբավության զգացում, աշխատանք, որ իրենց հոգում են իրենց բոլոր կարիքները։ Այս առումով մենք շատ դեպքերում տնտեսական ինտեգրումը չափում ենք նրանով, թե ինչքան է մարդը մեզ դիմում։ Իհարկե, բազմաթիվ գործոններ կան դրա վրա ազդող տարբեր մեթոդաբանություններ կան չափելու, բայց երբ որ մարդը այլևս քեզ չի դիմում որպես իր համար օգնություն տրամադրող կազմակերպություն, չի դիմում որպես իր վարձի փոխհատուցման համար, այլ ավելի խորքային հարցեր են բարձրացվում, դու հասկանում ես, որ դու ինչ-որ մի փուլ ավելի բարձրացել ես ընդհանրապես տնտեսական եւ նրա ընդհանրական ինտեգրման ուղղված։ Մենք ինչպես էինք նախագծել այս ծրագիրը, փորձել էինք գտնել համապատասխան գործատուների հետ էինք աշխատել, նրանց համար դասընթաց էինք կազմակերպել, թե ինչպիսի թիրախային խմբեր կարող են ուղղորդվել նրանց մոտ, պայմանավորվել էինք, որ նրանց մոտ եւս տվյալ մեզ դիմաց անձինք ինտերվյու կանցնեն, մեզ շատ մարդ է դիմել այս ծրագրի համար։ Ցավոք սրտի ընտրական փուլը եւս խիստ էր եւ բավականին մոտիվացիա էր պետք է տանձանց մոտ տեսնել, որպեսզի մենք նրանց ընտրեինք տվյալ ծրագրում ներգրավելու համար եւ պետք է նշեմ, որ մոտիվացիայի խնդիր եւս կար այստեղ եւ ուրախ եմ, որ նաև կարող էինք ներգրավել տեղացիներին։ Ընդհանրապես մեր կարծիքով բոլոր տեղահանված անձանց ուղղված աջակցության ծրագրերում հաշվի առնելով Հայաստանի իրավիճակը շատ կարևոր է մի կողմից պետական համապատասխան մթնոլորտի ստեղծումը այդ մարդկանց ինտեգրման համար եւ մյուս կողմից տեղացի խոցելի բնակչությանը եւս համանման ծրագրերով աջակցելը։ Եվ մեր ծրագրերում
իհարկե գերակշիռ մասը կազմեցին սիրիահայերը եւ շատ ուրախ եմ դրա համար եւ մեր 100 մասնակցից, որ ընդհանրապես գնաց գործնական վերապատրաստման, որը իրենից ներկայացնում էր 3 ամիս շարունակ, տվյալ գործատուի մոտ կոնկրետ աշխատանքի նրբություններին ծանոթանալ, հմտացնալ ավելի որևէ ինչ որ գործում, որը նրանք միգուցե նախկինում եւս արել են, կամ ընդհանրապես զրոյից սովորել, այս ամեն ինչը մենք կիրառել ենք։ Շատ տարբեր ոլորտներ են եղել, որտեղ նրանք ներգրավվել են, եւ 100 հոգուց շուրջ 77 հոգի կամ դարձել է ինքնազբաղ, այսինքն իր ստացած հմտությունները օգտագործել է ինքնազբաղվածության համար, կամ շարունակել է աշխատել տվյալ գործատուի մոտ, կամ աշխատանքի է անցել իր ստացած գիտելիքներով արդեն այլ գործատուի մոտ։ Իհարկե բաշխվածությունը եւ մեծամասնությունը եղել են այն անձինք, ովքեր մնացել են տվյալ գործատուի մոտ եւ շարունակել են իրենց աշխատանքը։ Շուրջ 60 սիրիահայից, որոնք ներգրավված են եղել այս ծրագրում, 55-ն են աշխատանքի անցել եւ ունեցել հետո ավելի կայուն աշխատանք։ Այս ծրագրի համար սա շատ կարեւոր ձեռքբերում էր եւ համագործակցություն էր նաեւ բիզնես ինկուբատորի հետ, որովհետեւ այս մարդիկ հետո հնարավորություն են ունեցել նաեւ դիմելու բիզնես ինկուբատորին, մենք հետո ավելի միգուցե 1-2 տարի հետո կներկայացնենք այլ արդյունքներ, թե ինչպես են նաեւ ստեղծել իրենց անձնական գործը, բայց մենք նաև դիտարկում ենք յուրաքանչյուր ծրագիր իր համահունչության մեջ այլ ծրագրերի հետ եւ մի ծրագիր լրացնում է մյուսին իր բոլոր հնարավոր գործառույթներով եւ միևնույն նմանատիպ մեթոդաբանությունը, որը հաջողվում է մեկ ծրագրում, մենք կիրառում ենք նաև այլ ծրագրերում, օրինակ հիմա եւս ունենք գործնական վերապատրաստումների նմանատիպ մոդել, որը կիրառվում է լրիվ նմանատիպ թիրախային խմբի հետ։ Ուրախ եմ դրա համար, ուրախ եմ մեր գործընկերության համար, կշարունակենք աշխատել նույն ոգևորությամբ եւ նույն այսպես ասած էնտուզիազմով, որպեսզի կարողանանք որևիցե ձևով աջակից լինել այն անձանց, ովքեր որ դժվարանում են Հայաստանում կիրառել իրենց գիտելիքները, հմտությունները կամ նախկին փորձը։ Մենք ունենք նաև այլ մոդելներ հայկական Կարմիր խաչի ընկերությունում, որոնք որ կիրառվել են, ինչպես նշեցի, եթե հետո հետաքրքիր կլինի կներկայացնեմ, շնորհակալություն։ Շնորհակալություն, հասնիկ, մենակ մի հավելում կանեմ, որ մենք հետաքրքիր իսկապես փոխլրացնում ենք տարբեր բաղադրիչների իրար, մենք ունենք ռեզիդենտ բիզնես ինկուբատորում, որը բիզնեսի մասով ռեզիդենտ անցնել տրեյնինգներ, անցնել ամեն ինչ ինկուբացիա եւ ստացել ֆինանսավորում, բայց հայկական Կարմիր խաչի բաղադրիչով էլ արդեն հանդիսանում է որպես գործատու։ Սա մեզ համար շատ մեծ նվաճում է, անգամ եթե մեկ դեպք է, մի մարդը արդեն մի քանի աշխատող, այսինքն ստեղծել է նոր աշխատատեղեր։ Շնորհակալություն, հիմա խոսքը փոխանցենք էկոնոմիկայի նախարարությանը, բարի խնդրում եմ բոլորը շատ կարճ 5 րոպեի շրջանում, որ մենք նաև հասցնենք հարցը պատասխանատվության։ Նախ թույլ տվեք ողջունել միջոցառման բոլոր մասնակիցներին էկոնոմիկայի նախարարության անունից, նախ եւ առաջ հայկական Կարմիր խաչի ընկերությանը, ավստրիական Կարմիր խաչին եւ Եվրոպական միության ու ավստրիական զարգացման համագործակցության կողմից ֆինանսավորվող ծրագրի ներկայացուցիչներին։ Տնտեսական իրավունքները անքակտելի են ընդհանրապես մարդու իրավունքների հիմնարար ազատությունների վերաբերյալ առկա համամարտկային ընկալման շրջանակից։ Միարժեքորեն յուրաքանչյուրի համար հենց այս համալիր ֆունկցիոնալության ապահովում պետք է լինի տնտեսական իրավունքների արդյունավետ իրացման նպատակը Հայաստանի Հանրապետությունում։ Այս տեսանկյունից Հայաստանի կառավարությունը մեծապես կարևորում է տեղահանված եւ պատերազմից տուժած անձանց եւ տեղացիների աշխատանքային հնարավորությունների ընդլայնումն ու սոցիալ-տնտեսական ինտեգրումը։ Եվ շարունակում է ծրագրեր իրականացնել այդ ուղղությամբ։ Ցավոք 2020 թվականը թե համավարակի տարածման, թե պատերազմական իրավիճակով պայմանավորված առաջ բերեց նոր մարտահրավերներ,
տեղանված դարձան նաև արցախահայ մեր հայրենակիցները։ Կառավարությունը ինչպես նախկինում որդեգրել է մեր բոլոր հայրենակիցների որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սոցիալ-տնտեսական ներուժի իրացման իրավունքի եւ հավասարության սկզբունքի ապահովումը։ Այդ իսկ պատճառով ներկայումս վերանայվում են տնտեսական ինտեգրման ծրագրերը, դրանցից արդյունավետների ծավալներ ընդլայնելու եւ ըստ անհրաժեշտության նորերը վերսկսելու համար։ Մասնավորապես ներառական տնտեսական աճի խթանման անհրաժեշտության տեսանկյունից կարևորում է փոքր միջին ձեռնարկատիրության խթանումը, մասնավորապես կառավարությունը մեծապես կարևորում է փոքր միջին ձեռնարկատիրությունը եւ համալիր քայլեր է ձեռնարկելու ոլորտում առկա խոչընդոտների վերացման ուղղությամբ։ Բավականին ընդլայնվելու է սկսնակ ձեռներեցներին աջակցության գործիքակազմը։ Մարզերում հատկապես սկսնակ նորարար ձեռներեցների համար զգալիորեն բարձրացնելով ֆինանսների, ձեռնարկատիրական հմտությունների ու կապերի, ինչպես նաև գիտելիքների հասանելիությունը։ Արդյունքում մինչև 2026 թվականը մարզերում գործունեություն սկսող տարեկան 1000 տնտեսավարողներ կլինեն նոր սերնդի փոքր միջին ձեռնարկատերեր, որոնք ունենան ժամանակակից գիտելիքներով, գործարար կապերով այս հմտությունները։ Աճելու է բնակչության տնտեսական ակտիվությունը մարզերում, կապահովի աճի ներառականությունը։ Ձեռներեցության խրախուսումն ու զարգացումը Հայաստանի քաղաքացիների ստեղծարար ներուժի իրացման հիմքն է լինելու։ Միևնույն ժամանակ կառավարությունը կարևորություն է տալիս նորարարական գաղափարների իրականացմանը եւ վերջիններիս միջոցով եկամտի այլընտրանքային աղբյուրների ստեղծմանը, ինչպես նաև հետ ճգնաժամային շրջանում Հայաստանի Հանրապետությունում մրցակցային առավելությունների իրացմանը։ Մասնավորապես շեշտադրվելու են նորարարական նախաձեռնությունների եւ ծրագրերի իրականացումը, գործարար կարողությունների զարգացումը, շուկաների հասանելիության ապահովումը եւ ձեռնարկությունների աշխատանքի արտադրողականության խթանումը։ Հետո ավելի ուշ եթե ժամանակ լինի, ես կներկայացնեմ մասնավորապես տնտեսական հետևանքների համավարակի չեզոքացման 19-րդ միջոցառման մասով մի փոքրիկ տեղեկանք, այդ միջոցառումը մեկնարկել է 20 թվականի օգոստոսի 10-ին կառավարության որոշմամբ, նաև էկոնոմիկայի նախարարի հրամանով հաստատվել է կարգ, որի համաձայն ներդրումների աջակցման կենտրոն հիմնադրամի կողմից վարկային երաշխիքներ են տրամադրվում այն սկսնակ շահառուներ, որոնք ի թիվս կարգում նշված այլ պահանջների նախարարության կողմից սահմանված մեթոդաբանությամբ անցնում են ձեռնարկատիրական ուսուցում, ներկայացում են նախարարության կողմից հաստատված կարգին համապատասխան մշակված եւ հաստատված բիզնես մոդել։ Այդ նպատակով ամբողջ տեղեկատվությանը կարելի է ծանոթանել։ Հա։ Հայտերի ընդհանուր քանակը սեպտեմբերի 8-ի դրությամբ եղել է 1107, այո, 1107, այդ թվում եղել են նաև մերժված հայտեր 140-ի կարգի, ընդհանուր թիվը մինչ օրս ձեռներեցության դասընթացների մասնակիցները մեկնարկելու օրվանից 379 է եղել, ընթացիկ փուլ է, այժմ դասընթացները ընթացքում են եւ այսպիսի ընդհանուր գումարը կազմել է մինչ այժմ խրախուսված աջակցություն ստացած 486 միլիոն դրամ այդ գումարի շրջանակներում եւ նաեւ 91 բիզնես մոդել է հաջողված հաստատվել, այժմ նոր դասընթաց է ընթացքում, մասնակիցների թիվը բաշխումը վերլուծված է ըստ կին տղամարդ հարաբերակցությամբ 110 կին, 195 տղամարդ, մոտավորապես այսպիսին։ Համագործակցությունը հաստատվի եւ միասին
այո, որտեղ աջակցության միջոցառումները շարունակաբար զարգացման ընթացքում են, նորանոր արտոնություններ, նոր մեխանիզմներ են ընթացքի մեջ մտցում։ Շնորհակալություն։ Հիմա խոսքը Կարմեն Սիմոնյանի Շնորհակալություն։ Ողջույն, ես շնորհավորեմ IRC գործընկերներին հաջողությամբ ծրագիր իրականացնելու համար, իրավարտին հասցնելու համար եւ բարձր շոշափելի արդյունքներ գրանցելու համար։ Ինչ վերաբերում է հարցերին, ինչ է տնտեսական ինտեգրումը, առհասարակ ինտեգրումը ինքնին դա միգրացիոն քաղաքականության ամենամեծ մարտահրավերներից մեկն է եւ տնտեսական ինտեգրումը այդ process-ի մի մասն է կազմում։ Ասելով տնտեսական ինտեգրում հասկանում ենք աշխատանքի գտնելու հնարավորությունների ընդլայնում, ձեռներեցությամբ զբաղվելու ընդլայնում, հնարավորություն, կարողությունների զարգացում, նաև պետական եւ ոչ պետական ծառայությունների արտահայտություն, որոնք կնպաստեն այդ գործընթացը արդյունավետ իրականացնելու համար։ Այս առումով տնտեսական ինտեգրումը առաջարկում է կայուն եւ երկարատև լուծումներ եւ այն ել ավելի արդյունավետ է, երբ համադրվում է սոցիալական ծրագրերով, սոցիալական մասնակցություն ունեցող ծրագրերով։ Խնդիրների հետ կապված իհարկե խնդիրները բազմազան են, մարդիկ ովքեր որ տեղահանվում են, փորձում են ապրուստ իրենց, խաթարվում է սոցիալական կառուցվածքը, ամբողջությամբ կախված են պետական աջակցությունից, պետք է հարմարվեն ներքին հյուրընկալող երկրի աշխատաշուկայի պահանջներին եւ այլն, չունեն համապատասխան հմտություններ, գիտելիքներ, օրինակ Սիրիահայերի դեպքում նաև հաճախ նշում էին ռուսաց լեզվի իմացության խնդիրը եւ այստեղ է որ պետք է լիներ ծրագրեր թե պետական թե ոչ պետական, որպեսզի այդ բացը լրացվի։ Մոդելը, որը որ մենք ենք կիրառում GIZ-ում, կոնկրետ ես ներկայացնում եմ տեղահանվածների եւ տեղացի խոցելի խմբերի տնտեսական եւ սոցիալական մասնակցության ծրագիրը եւ մենք աշխատում ենք Սիրիահայերի հետ, նաեւ այս պատերազմից հետո նաեւ մեր շահառուները կդառնան նաեւ Արցախից տեղահանվածները։ Մոդելը հետեւյալն է, աշխատում ենք պետական մակարդակում պետական կառույցների կարողությունները զարգացնելու նպատակով, որպեսզի ինտեգրման ծառայությունները ավելի արդյունավետ մատուցվեն պետության կողմից։ Այս առումով մենք աջակցել ենք միգրացիոն ծառայությանը պետական ինտեգրման ռազմավարության փաստաթուղթը մշակելու գործում, Տիկին Դավթյանը արդեն նշեց դրա մասին։ Ինչով է կարևոր այդ փաստաթուղթը, քանի որ այն նախանշում է պետության երկրի գերակա ուղղությունները ինտեգրման process-ներում, սահմանում է պետության ստանձնած պատասխանատվությունը տեղահանվածների, փախստականների, միգրանտների եւ այլ խոցելի խմբերի ինտեգրումը ապահովելու համար, նաեւ վերհանում է խնդիրները եւ առաջարկում է գործողություններ, որոնք միտված են այդ խնդիրները լուծելու, ինչպես նաեւ սահմանում է շահագրգիռ կողմերը, իրենց գործառույթները եւ իրենց միջև համագործակցությունը։ Եվ ուրախ եմ, որ փաստաթուղթը արդեն վերջնական փուլում է հաստատման եւ շուտով հուսով եմ, որ կառավարությունն էլ կհաստատի, որպեսզի արդեն կյանքի կոչվի։ Այն ունի նաեւ գործողությունների ծրագիր 10 տարվա ժամկետով։ Երկրորդ գործիքակազմը դա շահառուների հետ բուն աշխատանքն է, իրենց կարողությունների զարգացումը, զբաղվածունակության բարձրացումը, որպեսզի իրենք աշխատանք գտնեն, աշխատանքային շուկայում նաև ձեռներեցության զբաղվեն, եւ երրորդը դա պետական մասնավոր հատվածի զարգացումն է,
որը հնարավորություն կտա բարձրացնել աշխատուժի պահանջարկը շուկայում, նաև եկամուտների ձևավորման հնարավորություն կտա եւ նաեւ սոցիալական մասնակցության ծրագրեր են իրականացնում, որպեսզի ել արդյունավետ տնտեսական գործընթացը կազմակերպվի։ Այս առումով նաև պետք է շեշտեմ կանանց տնտեսական ինտեգրման հարցերը, քանի որ իրենք ավելի խոցելի են այս առումով եւ իրենց կարողությունների զարգացում աշխատանք գտնելու կամ ձեռներեցությամբ զբաղվելու շատ կարեւոր է եւ ելի կարեւոր է համադրել դրանք սոցիալական ծրագրերով, որ կանայք, ովքեր որ երեխաների խնամքի խնդիրներ ունեն, կարողանան համադրեն համ խնամքը, համ աշխատանքը։ Երբ այսքան հարցերում սիրով կպատասխանեմ։ Ուզում եմ ձեզ այսպիսի հարց տամ, նախարարությունը իր աղուցացում գտնվում իրականացնում է զբաղվածությանը, թե ձեռներեցության զարգացման նոպած ծրագրեր։ Այդ բացի Հնդկաստաներ անդրադարձել, արդյոք դուք տարբերակված մոտեցում ունեք այդ մարդկանց հանդեպ, ովքեր գալիս են Հայաստան եւ տեղացիների անդրադառնալը հայրենադարձ են, հասական են, հասական իրավիճակում գտնվող անձինք են, ունեք որից է տարբերակված մոտեցում, թե ձեր ծրագրերը գործում են միայն ՀՀ քաղաքացիների համար, անկախ նրանից, թե ծագման երկիրը որն է։ Ես նույնպես շնորհակալ եմ, շնորհակալություն հրավերի համար, շնորհակալություն այս հնարավորությունը ընձեռելու համար, քննարկելու շատ կարևոր հարցեր, որոնք գտնվում են նախարարության ուշադրության կենտրոնում։ Ես սա չեմ միացրել, կներեք։ Իրոք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության համար շատ կարևոր են նշված թիրախմբերի աշխատաշուկայում ինտեգրման, տնտեսական ինտեգրման խնդիրների լուծման ուղղությամբ քայլերի ձեռնարկումը։ Ինչպես դուք նշեցիք, մենք ունենք մի շարք մեխանիզմներ, գործիքակազմ, որոնք ուղղված են ինչպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, աջակցությանը, աշխատաշուկայում ինտեգրմանը, այնպես էլ այդ մեխանիզմները բավականին ճկուն են օրենսդրական կարգավորումների տեսանկյունից եւ մեզ հնարավորություն են տալիս արագ արձագանքելու երկրում տիրող իրավիճակներին, մասնավորապես մենք ունեցանք վերջին դեպքերը եւ պատերազմի հետևանքով տեղահանված անձանց աջակցություն ցուցաբերելուն ուղղեցին, մեր զբաղվածության ոլորտում նախատեսված մի շարք միջոցառումների համար հատկացված ֆինանսական միջոցները մենք այդ ճկունության շնորհիվ հնարավորություն ունեցանք, իհարկե չեմ կարող ասել բոլոր, բայց որոշակի թվով անձանց օգնելու, աշխատանք գտնելու, ժամանակավոր զբաղված դառնալու, մինչև կորոշվի իրենց հետագա անելիքները վերադառնալու են Արցախ, արդյոք մնալու են Հայաստանի Հանրապետությունում, դրանք արագ արձագանքման միջոցառումներ էին, որոնք իրականացվեցին նախարարության կողմից։ Այն ընդհանուր գործիքակազմը, որ դուք նշեցիք, դրանք մի քանի խմբի են բաժանվում, դրանք կարելի է այսպես բնորոշել միջոցառումներ, որոնք անմիջականորեն անձանց զբաղված են դարձնում, կամ որոնք նպաստում են, որպեսզի այդ միջոցառումներում ընդգրկված անձինք հետագայում կարողանան իրենք տեղավորվել աշխատանքի կամ դառնալ ինքնազբաղված, միջոցառումներ, որոնք անձանց ժամանակավոր զբաղվածություն են ապահովում, ինքնազբաղվածություն ապահովող միջոցառումներ ու այս բազմաթիվ այս գործիքակազմերը հնարավորություն են տալիս տարբեր խնդիրներ ունեցող, տարբեր կարիքներ ունեցող անձանց յուրովի մոտենալ ու յուրովի իրենց աշխատանքի տեղավորման ու ինքնազբաղված դառնալու հարցերին անդրադառնալ, խնդիրները լուծել։ Ես շատ չեմ մանրանա, շատ չեմ նկարագրի ծրագրեր, եթե պետք լինի, հետո կարող եմ նույնիսկ սլայդներով ներկայացնել, բայց հիմա ուզենայի էլի այդ ճկունությունը ցույց տալու առումով, ոնց որ դուք հարցադրեցիք, մենք հնարավորություն ունեցանք մեր արցախցիներին, հայրենակիցների համար իրականացնել երկու զբաղվածության ապահովման ծրագիր,
Իհարկե, արդյունքում որոշակի ծրագրեր դադարեցվեցին զբաղվածության ապահովման, այդ երկու ծրագրերից էին վարձատրվող հասարակական աշխատանքներում արցախցիների կազմակերպման միջոցով արցախցիների դրա կարիքն ունեցող արցախցիների, գործազուրկ արցախցիների ժամանակավոր զբաղվածության խնդիրների լուծումը։ Մյուս ծրագիրն էլ աշխատանքային փորձի ձեռքբերման ծրագիրն էր, որը հնարավորություն տվեց նախատեսված է շուրջ 393 անձի համար իրականացնել այդ ծրագիրը, որը հնարավորություն է տալիս անմիջականորեն գործատուի մոտ տեղավորվել աշխատանքի, ձեռք բերել զուգահեռաբար աշխատանքային փորձ, հետագայում փորձ նաև այլ տեղ կիրառելու, այլ գործատուների մոտ աշխատանքի տեղավորվելու համար։ Սրանք արագ արձագանքման ծրագրեր էին, որոնք լուծում են ժամանակավոր զբաղվածության խնդիրներ, իհարկե այդ զարգացման, բարեփոխման գործընթացները շարունակական են, հետագա կարիք գնահատելով նաև ծրագրերի արդյունքները հնարավոր կլինի, նախարարությունը նաև աշխատում է այդ ուղղությամբ, որ դրանք դառնան շարունակական, զարգացվեն, բարելավեն այդ ծրագրերը, դա նաև կառավարության գործունեության ծրագրում է նշված որպես գերակա խնդիրներ ու նախարարության ուշադրության կենտրոնում են նաև ձեր նշած թիրախմբերի համար միջոցառումների ձեռնարկումն ու իրականացումը։ Ես չգիտեմ, հնարավորինս հակիրճ, փորձեցի ներկայացնել, եթե լրացուցիչ ինֆորմացիա կամ կարիք կլինի ներկայացնելու, պատրաստ եմ։ Այսինքն նախարարությունը բաց է հասարակական սեկտորի առաջարկությունների առջև։ Միանշանակ բաց է, որովհետև ներկայումս ես ուղղակի անդրադառնամ նաև այս կարգի ծրագրերին, դրանք շատ կարևոր են քաղաքականություն մշակողների համար։ Ներկայումս իհարկե չեմ կարող շատ բացել փակագծեր, բայց նախարարությունում գնում են քննարկումներ նմանատիպ ծրագրերի փորձը վերցնելու, նոր միջոցառումներ մշակելու, ավելի նեղ թիրախավորված ընտրաշրջանակների համար այդ ծրագրերը գծագրելու, նախագծելու ու այդ աշխատանքները պարբերաբար արվում են ու հնարավորինս ինչքան մենք շատ ինֆորմացիա ունենանք, նմանատիպ ծրագրերի մասին, այդ լավագույն փորձի մասին, մեր հնարավորությունները շատ ավելին կլինեն պետական մակարդակով միջոցներ ձեռնարկելու այդ անձնասպառվածության տնտեսական ինտեգրման, նաև աշխատաշուկայում ինտեգրման հարցերի լուծման ուղղությամբ։ Այս ոլորտը, հասարակական ոլորտը մի է գաղափարներով, մի է գործարկված մեխանիզմներով ու գործիքակազմերով, որոնք կարող է նաև հաջողությամբ գործածեն պետական սեկտորում, դրանք համագործակցություն։ Միանշանակ։ Ես մի տվյալ եմ տամ, ուրեմն մենք, ինչպես նաև մեր արդեն նշեց, առաջին փուլում, առաջին փուլի ռեզիդենտներին մոնիտորինգ ենք արդեն սկսել, 43-ը ֆինանսավորվել է, 40-ից առաջին 40-ից մոնիտորինգ արել ենք, այդ 40-ը բացի իրենցից, հենց արձուներից ստեղծված, բացի իրենցից եւս 64 նոր աշխատատեղ են ստեղծել, կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության ներկայիս իրավիճակում սա շատ կարևոր ցուցանիշ է, եւ մյուսը հենց առաջին փուլի 43 բիզնեսների, ավելի 43-ից 23-ն են, որ փոխառության հատվածել են ստացել, այդ 23-ի շուրջ 72 միլիոն դրամ է բաշխվել, որպես անտոկոս փոխառություն, դրա 22 միլիոնը արդեն վերադարձվել է, այսինքն 1/3-ը արդեն վերադարձվել է, սա կարծում եմ ցույց է տալիս նաեւ հաջողության որոշակի մակարդակ։ Հիմա ես երկու հարց ունեմ Արտուշին, որը հենց առաջին փուլի մեր ռեզիդենտներից է, մեկը որքանով քեզ օգնեց մեր ամենաակտիվ ռեզիդենտներից է, որքանով քեզ օգնեց իրիս բիզնեսի ինկուբատորում անցած բիզնեսի աջակցության ծրագիրը, բիզնես ինկուբացիան եւ ընդհանուր առմամբ ինչ խնդիրների ես դու բախվել քո ձեռնարկած իրական գործունեության ընթացքում։ Երկու բառ։ Ողջունում եմ բոլորին, շատ շնորհակալ եմ նաև այստեղ ինձ հրավիրելու համար, իմ փորձը կիսելու համար։ Նախ աջակցությունը ես կարող եմ բաժանել երկու մասի։ Առաջինը դա այն գիտելիքներն էր, այն ամբողջ բազան գիտելիքների, որ տրամադրվեց մասնակիցների կողմից, որը նաև շատ լավ ամրապնդեց բիզնեսի, մարքեթինգի, շուկայի ընդհանուր ուսումնասիրության հետ կապված բոլոր մեր հմտությունները։
Երկրորդը ֆինանսավորումն էր, որ իրականություն դարձրեց այն գաղափարը, որը մեր համայնքում կարելի ասել ոչ միայն մեր համայնքում, նաև կողքի հարակից համայնքներում գյուղատնտեսության մեջ մշակույթ փոխեց։ Մի մեծ ցավ բուժեց, որի մասին ուզեմ հիմա ասել։ Ընդհանուր առմամբ մենք մեր բիզնեսը կոպիտ ասած կարեցինք մեր համայնքի ու մեր տարածաշրջանի հակով։ Խնդիրները այսպիսին էին, որ մեր տարածաշրջանում հիմնականում մարդիկ զբաղվում են գյուղատնտեսությամբ, ցանում են գարնանը եւ բերք հավաքում են միայն աշնանը։ Եվ ի տարբերություն բոլոր այն տարածաշրջանների, որ ամառվա սեզոնին գարնանը նույնիսկ կարող են գյուղացիներ ինչ-որ բան վաճառել, մեր տարածաշրջանում այդ խնդիրը կա, որ մենք չունենք նման մթերք։ Մենք գյուղատնտեսության մեջ նորամուծություն արեցինք, նոր մշակաբույսեր ուրեմն առաջարկեցինք մարդկանց դեռևս արդեն գարնան սկզբին, տրամադրելով նրանց ուրեմն սացիլներ նոր մշակաբույսերի, մասնավորապես բրոկոլի, բրյուսելյան կաղամբ, կոլռաբի, կաղամբի մի քանի տեսակներ, օգնեցինք ամբողջ սեզոնին, որպեսզի նրանք լավ բերք ստանան եւ նրանց նաև օգնեցինք վաճառքի հարցում, մթերելով ամբողջ բերքը։ Սա երկու խնդիր լուծեց, որ համ մեր գյուղացին բացառապես այս վերջին տարիների ընթացքում նույն հողատարածքից 5 անգամ ավել բերք ստացավ, 5 անգամ ավել եկամուտ ստացավ եւ մի խնդիր եւս լուծվեց, որ ամառվա կեսից սկսած նրանք սկսեցին վաճառել իրենց բերքը։ Կարողացել ծրագրը որոշակի արդյունքներից ոչ միայն հենց հող բիզնեսի զարգացման համար, այլև փոփոխություն բերեց համայնքին։ Ես կարող եմ ասել, որ ծրագիրը բացի փոփոխությունից, բացի այդ ամբողջ գաղափարը իրականություն դարձնելից, կարող եմ ասել, որ սոցիալական մեծ խնդիր լուծեց նաև։ Բացի այն, որ բիզնեսը ինքը իրենով աշխատեց շատ լավ, ու շարունակելու է աշխատել, սոցիալական մեծ խնդիր լուծվեց համայնքում ու արդեն 40-ից ավել ընտանիքներ այս տարի ներգրավված իմ ամբողջ այս ընդհանուր ցիկլում, դրանք դարձան օրինակ ողջ տարածաշրջանի համար եւ արդեն վստահ եմ մյուս տարվանից սկսած մարդիկ սկսելու են փոխել իրենց ավանդական մշակվող մշակաբույսերը տարբեր բազմազան նոր մշակվողի մշակաբույսերով։ Իդեպ շատ էսպերտերից Facebook ասեց, որ ցավոք սրտի արտիշտ բերքը փողացել է, ցավին որ նման բաներ տեղի ունենում, արտիշտերից ցածի դրանից երկու բարով ինքնիցենջների ես թաղում։ Ընդհանուր առմամբ խնդիրները մեր շուկան շատ փոքր է։ Երբ որ դուք ունենում եք ավելի մեծ ծավալի արտադրանքներ, դու արդեն ավելի մոտ ես բախվում այդ խնդիրներին, որ զգում ես շուկայի փոքրությունը քո հենց մաշկի վրա։ Բայց այս առումով մենք նաև հնարավորինս արտահանման պրոցեսների մեջ ներգրավեցինք եւ հիմա արդեն արտահանման ուղիներով ենք հետաքրքրված ենք ու փորձում ենք այդ խնդիրները այդպես լուծել։ Դա ինձ թվում է բոլոր բիզնեսների համար կարևոր բան է, որ մեր շուկան, եթե լավ ուսումնասիրում են ու նաև մեծ քանակի արտադրության դեպքում արդեն զգում ենք շուկայի փոքրությունը։ Երկրորդ խնդիրը դա կարծրատիպերն էր մեր ժողովրդի, մեր գյուղացիների, որոնք սովոր են նույն բանը անել ամեն տարի եւ նույն բերքից բողոքել, որ չի վաճառվում։ Այսինքն բոլորը զբաղվում են նույն մշակաբույսով ու այդ մշակաբույսի քանակը այնքան շատ է լինում, էլի շուկայի հետ կապված խնդիր է, որ լճանում է, էժան է վաճառվում, կարելի ասել անցած տարի օրինակ բերեմ, մի օրինակ, կաղամբը գյուղացին 20 դրամով նույնիսկ չկարողացավ վաճառել եւ ամբողջ աղբավայրերը գյուղացու մշակած չարչարված բերքներ թափված։ Այսինքն կարծրատիպերը կոտրելը նաեւ մեր բիզնեսի միջոցով, որ մենք ոչ թե խոսքով, այլ գործով, ապացույցով սկսած սացիլ տրամադրելուց մինչև բերքի վաճառքը մարդկանց ցույց տվեցինք, որ տեսեք, որ սա ավելի արդյունավետ է, սա ավելի ճիշտ է։
ու նաև այդ կարծրատիպերը կոփելու կամ կոտրելու առումով մենք գարնանից սկսած նկարահանել ենք մեր ամբողջ գործողությունը ու մի փոքր ֆիլմ շուտով բոլորին կցուցադրենք։ Շատ շնորհակալություն, հիմա ստանում եկում անցնեմ դարույթի եւ մեզ նիստներում եմ մի փոքր սկսեցինք, մի փոքր ուշել, մի քանի րոպե կավարտել։ Մենք դարույթում ունենք երկու մակնստած, ուզում եմ ասել, որ իր ծրագրի շրջանակներում մենք Իրիստրատի շրջանակներում կլոր սեղան քննարկումներ են կազմակերպել մի կողմից մեր ռեզիդենտների հետ, որ տեսնենք ինչպիսի խնդիրների են իրենք բախվում ձեռնարկատիրական գործունեության շրջանակներում։ Այդ հանդիպումներին ներկա էին թե տեղացիներ եւ թե սիրիահայեր։ Մյուս կողմից մենք հանդիպում ենք կազմակերպել գործունեության, բիզնեսի աջակցության գործունեությամբ զբաղվող կառույցների ներկայացուցիչների հետ, որպեսզի առաջին հանդիպման արդյունքները ներկայացնենք այս մյուս հանդիպման մասնակիցներին, որ տեսնենք ինչպիսի լուծումներ կարող են գտնել օգնելու համար մեր ռեզիդենտներին։ Եվ այստեղ Ռուբենն է համագործակցության ասոցիացիայի նախագահ, ասոցիացիան ինչպես գիտեք նաև իր ծրագրի պարտներներից է, եւ Գևորգ Պողոսյան, բիզնեսի աջակցման գործարարության աջակցման գրասենյակի ղեկավարը, եւ իրենք հենց այդ հանդիպմանը ներկա էին։ Ես կխնդրեմ դուք երկու բառով ներկայացնեք, դուք այնտեղ եք, դուք լսում եք, թե ինչպիսի խնդիրներ են բարձրացում եւ տեղացիները եւ սիրիահայերը, կխնդրեմ դուք առանձնացնեք, որ ինչն էր ընթանում եւ ինչն էր տարբերվող երկու խմբի համար, եւ նաեւ դուք ինչպես եք, որպես ոլորտում երկար տարիներ կոփված մարդիկ, ինչպես եք տեսնում այդ խնդիրների լուծումը։ Շնորհակալություն։ Ուրեմն ինչներ են կանում, որ բոլոր գործարանները նշեցի, դա աշխատանքային ռեսուրսների հասանելիության խնդիրներ եւ շատ գործարաններ կային, որոնք հյուրասիրության հերկարման բոլորից էին եւ գրեթե բոլորը ու իրանք գործում էին մարզերում եւ գրեթե բոլորը նշում են, որ շատ դժվար է աշխատակից գտնել, հատկապես սպասարկման ոլորտի այլ քիչ բարձրացնելով աշխատանքների համար հավաքարար սպասավոր եւ այլն եւ նաեւ քանի որ մենք գործընկերուին աշխատանքի նախարարությունից աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունից ներկա շարքավոր նաեւ շատ ընդհանրական խնդիր էր, որ գործարանները տեղեկ չեն զբաղվածության ծառայության մասին եւ այն աջակցության ծրագրերի մասին, որը ծառայությունը իրականացնում մասնավորապես գուցե տեղյակ եք, որ կա ծրագիր, որով հնարավոր է բացել աշխատակից, եւ աշխատավարձի որոշակի մասը ֆինանսավորվում է պետության կողմից, եւ այդտեղ կարծես թե իրազեկման, թե դիալոգի խնդիր կա, որ բիզնեսի եւ պետական մարմինները իրար հետ համագործակցեն, եւ այստեղ իմ կարծիքով պետք է շարունակել այս տիպի նախաձեռնությունները, թե բիզնեսի կրթության դաշտում, ինկուբատորի շրջանակում, եւ թե պետք է կազմակերպել այսպիսի վերցեցման երեկոներ պետական կառույցների հետ ու տեսնել ինչ է կատարվում։ Ես սրա մասին կնշեմ առաջին հերթին եւ նաեւ երկրորդ հարցը, որը նույնպես շատ համատարած խնդիր է կրում, Հայաստանում տեղական ինքնակառավարման մարմինները աչքի են ընկնում նախաձեռնողականության պակասով բիզնեսի հետ հարաբերություններում, այսինքն եթե ինչ-որ բիզնես ստեղծվում է, ենթադրենք Վանաձորի կամ Թավին քաղաքում, շատ հազվադեպ է լինում, որ դա արվում է համատեղ տեղական ինքնակառավարման մարմինների հետ կամ որևէ քաղաքապետ կամ մարզպետ աջակցել է այդ process-ին, եւ իմ կարծիքով այստեղ շատ մեծ պոտենցիալ կա, որը կառավարությունը կարծում է պետք է առաջնորդի դեր ստանձնի եւ նպաստի տեղական ինքնակառավարման մարմինների ներգրավվածությանը, որովհետեւ այն ինչ որ կարա տեղում քաղաքապետը, գյուղապետը, կամ համայնքապետը աներ,
դա կարող շատ ավելի մեծ ազդեցություն իմպեկտ հա, եթե անգլերեն ասեմ թողնել, քան եթե դա արվի կառավարության մակարդակով։ Ես այս խնդիրները կառանձնացնեմ։ Շնորհակալություն, հաստատ կարծում եմ, որ երկու խնդրի համար խնդիրներ ունեն, չէ՞ որ այս խնդիրը որ տարբերվում է։ Ես բարդ ես բոլորի, շատ ուրախ եմ ստեղ գտնվել, որովհետև շատ իմ համար կարևոր է իր ծրագիրը ընդհանրապես հիմնական ինկուբատորի կայացումը, որովհետև 3 տարի առաջ մենք տարբեր խմբերով նստած անընդհատ 5 տարի առաջ, 5 տարի առաջ նստած քննարկում ենք ինչքան լավ կլիներ, որ մենք ունենայինք բիզնես ինկուբատոր Հայաստանում, որը որ կզարգացներ ստարտափ համակարգ ու կրներ կրթող նաև, հա, ոչ թե ուղղակի ֆինանսավորող, ու երբ որ իր ծրագրի շրջանակներում արդեն կոնցեպտը պիտի լիներ, անդադ քննարկում էինք արդյոք ինքը պետքա բացառապես շեշտադրի ու լինի միայն տեղահանված անձանց համար, թե ինքը պետքա, եթե ինքը ինտեգրող է նաև ու ինտեգրման խնդիր ունենք, ինքը պետքա լինի եւ տեղահանված եւ տեղացիների համար հավասարապես հասանելի, որովհետեւ իրանք իրար հետ ինտեգրվեն։ Դե շատ լավ հիշում եմ տարիներ առաջ, երբ որ մենք իրանց հետ տարբեր քննարկումների ենք լինում, որտեղ մենք գործարարության ճգնման վերասենյակով բարբերաբար փոքր բիզնեսներին հավաքում ենք, ու ամեն անգամ երբ որ լինում էին սիրիահայեր կամ ուղղակի տեղահանված այլ մեծ մարդիկ, իրենք միշտ ուրիշ խնդիրներ էին բարձրացնում, հա, ու դրանք մի շատ մշակութային խնդիրներ էին, որ իրանք օրինակ չէին հասկանում հարկային համակարգը ինչի պիտի սենց լինի, պետությունը ինչի պիտի այսինչ բան, որովհետև ամեն դեպքում ամեն մեկ իր երկրից եկած իր մշակույթ ուներ ու իր նորությունները։ Վերջին հանդիպման ժամանակ, երբ որ մենք նորից հավաքվել էինք ու արդեն 2-3 տարի անցել է, իրենք աշխատել են ու անցել են ինկուբատորի թե դասընթացներով, թե նետվորքինգով, թե արդեն համայնքի մեջ են, ես հիացած նայում էի, թե ոնց երբ որ օրինակ մի բիզնես կարծում եմ տեղական է անձը հա ներկայացնող, թե տեղահանված այլ երկրից եկած էր, երբ որ հարցեր դա ուզում միասին ասում են, հա ճիշտ է, այս խնդիրը օրինակ չգիտեմ, աշխատողներ չեն գտնում, այս չեն կարող, ինչ չեն կարող, ու իրանք անընդհատ նույն խնդիրը նույն ձևով էին ներկայացնում։ Ինձ թվում է այդ ամենամեծ արդյունքն է, որը տվել է թե իր ծրագիրը, թե բիզնես ինկուբատորը, որ ամբողջությամբ ինտեգրված են։ Իհարկե խնդիրների մասին էին խոսում, դրական դիտարկելը դժվար է, որտեղ խնդիրները դեռ կան ու շատ են, բայց այդ մասով ես ուզում եմ Լուսնե հստակ ֆիքսենք, որ ինտեգրումը տեղի ունեցել, որովհետև միանշանակ իրենք բոլորը նույն խնդիրներն էին ասում։ Ինձ թվում է Ռուբենն էլ քշեցի, որ չեղավ այդպիսի մոտեցում, որ ինչ-որ խնդիր բարձրաձայնվում էր միայն Սիրիահայերի կամ այլ երկրից տեղահանվածների կողմից։ Բոլորը նույն ձևով էին առնչվում խնդիրներին, ու խնդիրները արդեն Ռուբեն ասեց, չգիտեմ կարի կարծել թե չէ, դա հիմնականում տեղական ինքնակառավարման մարմինների մի սպասարկությունն ու մոտիվացիա չունենալը փոքր բիզնեսին ավելի աջակցող լինելու, որի մասով կառավարության արդեն ուղարկել ենք մեր տեղեկատվությունը, հուսով ենք ինչ-որ մի բան կարող առաջ կանխովի։ Ոնց որ թե էկոնոմիկայի նախարարությունից մարդ չունենք, չէ՞։ Ներողություն, այս մասով նախարարին տեղեկացրել ենք ու իրական շատ կարևոր կլինի, որ փորձենք տեսնել ոնց կարելի է տեղական ինքնակառավարման մարմիններին մոտիվացնել, գուցե դա ինչ-որ դեպքում հարկային համակարգում փոփոխություններ անել։ Եվ աշխատողների մասով, որով որ բնականաբար իրոք խնդիրը մեծ է, բայց այստեղ էլի բոլորս ունենք անելիք, որ կարողանանք հատկապես համայնքներում մարդկանց կրթենք, սովորացնենք, որ ցանկացած աշխատանք հարգանքի արժանի եւ աշխատողման հարգանքի արժանի։ Այնպես որ այստեղ երբ նպաստների համակարգի վերում ենք, որով աշխատման նպաստն է։ Շատ լավ, բարեկամ։ Շատ ուրախ եմ Արտուշին տեսնել այստեղ, որպես որ ասում են success story, որովհետև իրականում բոլորս նայում ուրախանում ենք այն հաջողությունները, որ թվում են։ Շնորհակալ եմ բոլորիդ։ Շնորհակալություն, ես եմ համաձայն եմ ձեզ հետ, որովհետև ինքս եմ նկատել եմ դրա, որ թե տեղացիները, թե սիրիահայերը բարձրացնում են նույն խնդիրները, այսինքն չկար որ մարդ ասել ես սիրիահայ եմ, դրամային մոտ ես ուսի չի ստացվում, չէ, ինչ-որ բան չի ստացվում, որովհետև երկուսն էլ իրազեկված չէին, ինչ-որ հարցի շուրջ գուցե, կամ նույն խնդիրներն են կապվում, բայց այդպիսի առանձնացումներ չկան եւ այո, շնորհակալություն դավական ինտեգրման մասին, իդեպ թե Ռուբենը, թե Գեզորգը իրենց բիզնես ինկուբատորի հոգաբարձուների խորհրդի անդամներ են եւ իրենց ներդրումը շատ մեծ է ինկուբատորի կայացման գործում նաեւ շնորհակալություն, եթե դահլիճից կան հարցեր, առաջարկություններ, կարծիքներ, խնդրեմ Կարինե։
Այդպես ես բաժանում եմ մարտի ինտերնետյան գործակալությունից, նախ շնորհակալություն, որ ինձ օնլայն չեք կազմակերպել եւ արեցի դարիացնելու հանրաճետ հարազատներ։ Եվ միանում եմ յաջողություն դեպի շնորհակալների դիպիսիվները բավականին ազդեցիկ արդյունքներ դրանց հետ մատան։ Իրականում մենք այսօր շատ կարևոր լուրջ թեմա ենք քննարկում եւ իրաք ես փոխում եմ այս հնարավորությունից եւ հարցերը կարելի է գովերն էկոնոմիկայի նախարարության ներկայացուցիչ։ Տեսեք, նույնիսկ ինկուբատորի շրջանակներում ջայզետն երկար տարիներ ինտեգրման ծրագրի իրականացում, մենք ունենք շատ լավ դեպքեր, շատ լավ պատմություններ, հաջողված պատմություններ, բայց մի այսպիսի խնդիր կա, որը բավականին պրոբլեմներ է ստեղծում, եւ մեր շահառուն ամփոփիչ դեպքերի դրանից հաճախ նշած հայկական սպառման փոքր շուկաներ։ Եվ ես հիշում եմ, որ 2012-13 թվականներին Սիրիահայերի տեխնոլոգիայի առաջին ալիքի ժամանակ մեր Սիրիահայերն են սա մասին նշում։ Ուրեմն հարցնում եմ, էկոնոմիկայի նախարարությունը քայլեր ձեռնարկում է, որպեսզի օգնի փոքր արտադրողներին փոքր բիզնեսի հարցերից փոքրերի կազմակերպի նպաստի, որպեսզի այս մարդիկ կարողանան դուրս գալ նույն յատմոր շուկաներ։ Ես նկատում եմ, որ լոգիստիկ կենտրոններ կազմակերպելու կամ այլ միջոցներով, որովհետև սա կբերի ոչ միայն ռեալ տնտեսական ինտեգրմանը անձի, այլ նաև ավելի լայք է պետության տնտեսական զարգացմանը։ Քայլեր ձեռնարկումը հենց յատմա դուրս գալու նպաստելու համար, փոքր ձեռնարկատերերի կամ փոքր արտադրողների կամ նեղ կորպորացիաների։ Շնորհակալություն։ Ես պիտի ներողություն խնդրեմ ձեզանից, ուղղակի ես ներկայացնում եմ նախարարության ինովացիոն քաղաքականության թևը, այդ հարցին այս պահին երևի չկարողանամ ձեզ պատասխանել, բայց հարցը ես նախարարությունում տարեցնում եմ, որ կփոխանցեմ քննարկման առարկա գտածի։ Շնորհակալություն։ Կարմիրից խոստանում կազմակերպել քննարկում մեր պետական սեկտորի գործիչների հետ ստապ նախարարից թե կանոնական նախարարից որ բոլորը ցավոքացել են փոխում քննարկել։ Ընտրեմ կամ առաջարկություն հայրենի հարց ուղղակի ինիսի նախագծի հայրերը ես չկան կանոն այդ վարկային ուղղակիության կոմունիստիկ ռիվոլվինգի պես հանդերձ ապրում կան ինչ-որ Շնորհակալություն հարցի համար, կան քայլեր, մենք հիմա տարբեր այլ գործընկերների հետ բանակցությունների, քննարկումների գործընթացում ենք եւ շուտով նոր ծրագրեր ենք ունենալու, շարունակելու ենք առաջարկել ինովացիոն ծառայությունները հենց ավանդական բնույթի ոլորտի ձեռներեցներին։ Մենք մեր վրա ոնց որ վերցրել ենք այդ նիշան եւ տեսնում ենք, որ դրա պահանջարկը կա եւ արդեն իսկ տարբեր գործընկերներ էլ տեսնում են մեր հաջողությունը, մեր արդյունքները տեսնելով պատրաստ են ներդրում անել, որպեսզի այդ ոլորտը այլ ավելի զարգանա։ Ասեմ նաև, որ ինկուբատորի հատված այս երիս ծրագրի տնտեսական բաղադրիչը մինչև մարտ ամիս հաջորդ տարվա շարունակվելու է։ Այո, հիմա մենք երրորդ փուլի բիզնես ինկուբացիայի ընթացքում ենք։ Ընտրեմ դոկտոր դուք եք չէ ուսում ասել։ Sorry. Սիրիահայերի նախացիների համակարգող մեթոդի անունով կշնորհավորում այս շախացվելու կանաչողությունը, ամենակրության հարտովանի որ ասանջար հարտողությունը, իրալի բավականին Սիրիահայերի իրար և Սիրիահայ, այս իրարբարակային Սիրիահայ կենտրոնի պատասխանատու նախական Սիրիահայ մասին խոսում, բավական հաջողություններում կրծածրացնել, ծերներեցնել, նախասերմոններ, նոր փոքր անցնողներ
Երկուսն արես, շնորհակալ խոսքարած։ Հիմա զիպ ագնատես ինգրովև գործած խալովի արևուքի չնուկից է։ Նստիկ ագնատն է, Սիրիահայերի որ եկան, իսկ ոչտևատվանան է, համարված կապարվը։ Այնքան քաոսային է վիճակը, որ օրվա հացով, օրվա ավրուստ հարմարվելու հնարավորությունը վաստակելու համարվածին սկսան աշխարհի ոչ իրենց վաստակելիության։ Եվ շատ մենք այստեղ ռեստորանային բիզնեսը բավականին զարգացած է։ Չոնքնատոստոս է, բայց համադացեք մեծ տոստը այդտեղ Հալեպի մեջ կամ Սուրիայի մեջ ռեստորանով կամ ֆուդ ինդուստրիով չէին աշխատում։ Տեխնիկ էին, մեխանիկ էին, արհեստավորներ էին, մեխանիստ էին, չգիտեմ, ոսկերիչ եղած է, լավ արհեստավոր ոսկերիչ եղած է, ֆուդ ինդուստրիի մեջ մտածի։ Իր մասնակցությամբ չի աշխատած։ Որոշ հաջողություն կտան, որոշը ոչ։ Քիչերը իրենց մասնակցությունը շարունակեցին, կան մեխանիկներ, որ շարունակեցին, որպես մեխանիկ աշխատի, ավտո վերանորոգման փորձով եւ այլ ոսկերիչներ նույնպես սա կարճ ագիր շատ քաոսային էր վերջը հիմա այսօրվա օրով եթե մենք ուզենք ընդհանրել գնալսել որ շատերը որ գցան համը գտնել բայկարին մակարին մնացին նույնիսկ առանց իրենց մասնակցություն այլ մասնակցություններ աշխատելով իրիս ինկուբատորի միջոցով կամ այլ ծեր կարողացան մնալ այստեղ և շարունակեն մնալ։ Շատ մաս կա, որ արդեն իսկ կախտեցին, թախտ չունենալ։ Շատ քիչ տոկոս կա, որոնք դեռևս այդ խմորումներում մեջ են մնան, թե գնան, մանավանդ այդ սերունդը, որ արդեն աջած է Սիրիահայերի սերունդը և վգայականներ ցերկ բերած է, որոշ հմտություններ ունի, նախնական հմտություններ արդեն երկու դանքի մեջ է մնան, թե գնան։ Անշուշտ մնալը հայրենիքն է, այստեղ իրեն ասպարեզն է, որ պետք է աշխատի գնալ, ինքը շատ հնարավորություններ գնալ ունենալ, ավելի շատ ծանոթ է արտասահմանյան տնտեսության կուլտուրային, լեզու ունի և չեմ երկար շարացել, ունի այդ հնարավորությունները, երևի ինկուբետորը ավելի շատ այդ երևի այդ տասագարկին այդ խավին վրա մենք փորձենք աշխատի, որպեսզի կարողանանք հաջողություններ գտնել և կոնե գանխել այն արտահոսքը, որ հնարավոր արտահոսքը, որ միշտ կոտացող դեր և վերջում շնորհակալություն հայտնել է, բացի ուղղակի այսպես եկած գաղափարը միտքը ուզեն արտահայտել։ Իրիս ինկուբատորի հաջորդ ստադիայի համար։ Ուրեմն տեսեք, միշտ Հայաստանի տնտեսությունը իր բոլոր ոլորտներում մեջ միշտ ընդգծումով անդրադարձած է սպիրկի մեր գործարարներով, հաջողություններով, տնտեսական բազայի և այլն և այլն։ Բոլոր մարզերում մեջ։ Հələ գյուղատնտեսական, հələ վաճառականական, արհեստ, ամեն։ Իրիս ինկուբատորը ինչքանով կփորձի օգտվել մեր տնտեսական բազայից։ Այսինքն, արդյոք խորհուրդ միտք չկա, որ այստեղ մագարտակի հասած իրիս շահանումը իրեն ուղղակի իրեն համապատասխան բիզնես պարտների հետ կապել սպիրկահայ, որը ցանկություն ունի, նպատակ ունի դեպուս ասկային մրգումներով այստեղ աշխատելու եւ ասենք թե նույնիսկ պատրաստ է այս ժողովրդյան երթալու ֆորմն այն թեորիան որ միշտ գործած է որոշակի զիջումներով եթե ինքը այնտեղ X գումարի շահը պիտի լինել, X-ը մի քիչ բացած Հայաստանի մեջ որպես ասկային եկամուտ ներդրում պատրաստ է անելու։ Արդյոք չարժեր այդ մեկնել, նույն ժամանակին սպիրկի նախարարության մեջ ահագին մեծ տարիներով աշխատանքով բազա ունեին այդպիսի մարդկանց։ Այն ժամանակ ես կհիշեմ, սպիրկի նախարարության մեջ որևէ մեկ միջոցառման կամ ցերնարգի կամ տնտեսական ասպարեզի վերաբերյալ եթե հարցացումը լավ միջավայր կդային թե այս մարդը գա այս քաղաքի մեջ, այս մարդը գա այս քաղաքի մեջ եւ գաբեր գային։ Հիմա վստահ է, սպիրկի անձնագետարը նույն այդ գաբերը բահած պիտի որ կարելի է օգտվել
Սպիրկի անձնագետարան, լավ իրեն տեսնեինք այսպես, վերջապես Սուրիայի հետ կապված ինչ-որ գործունեություններ նախաձեռնություն է ունենք, եւ կարելի է թիմել Սպիրկի անձնագետարին նման պարտներներ գտնելու որպեսզի կարողանան առաջ գնալ։ Գաղափարն է, որ կարելի է արձանագրել չանքին։ Գրգին անգամ շնորհակալություն զգացեմ բոլոր ներկաներուն, շնորհակալություն զգացեմ այդ մեծ աշխատանքին վրա եւ որպես մասնակից դեպս այդ ինֆորմատիվ զավարով խորհրդազեն, որքան լսած եմ հաջողացել։ Եվ ադալս եմ, որ Սուրիայի նախնիներ համակարգողությունը միշտ պատրաստ է խրախուսելու այն ցերնակները, որոնք օգուտ կբերեն Սուրիահայերուն մասնավորապես եւ Հայաստանի հայերուն ընդհանրապես առավելապես։ Շնորհակալություն։ Ինգրովեն չարչել։ Շնորհակալություն, իրար գաղափարեք ասում, համաժողովներ ռեզիդենտները դերով կազմական դուրում են, բայց իրար գաղափարեք ասում, հետագար մեր արտազգենտում են գաղափարիչները արած, ներ որ կգասված է, մենք ասած է և դերովս Հայաստանի սաղմաններն են աշխատում, բայց ասում են դեպիս թուրք, եվս մեր հայացքը Արդեն երորդ փուլի մասին եթե կխոսիկ, որ պետք է խնդրեմ,